եթե կարիքը կառաջանա։ Նախ ներկայանամ, ով ինձ չի ճանաչում, Արմեն Սարգսյան, ես ծրագրավորման ընկերության ներկայացուցիչն եմ այս համակարգի եւ սպասարկման այդ եւս թիմի ներկայացուցիչը։ Այսօրվա մեր դասի իմաստը հետեւյալն է։ Մեզ բոլոր համայնքներում պետք է լինի մի հատ օգտվող, որը կկարողանա այդ համայնքի մյուս օգտվողներին կառավարի, այսինքն ավելացնի, պակասացնի եւ իրավասություններ տա ըստ այդ համայնքի կարիքների, հա։ Ու դա մեր մոտ դա առանձին գործառույթ է, առանձին օգտվող է, ու մենք այսօր կխոսանք, թե ոնց է դա պետք անել եւ ինչ հնարավորություններ կա այդ օգտվողի կողմից, ինչ կարա կանեք, ինչ հնարավոր չի։ Հիմա եթե ես ձեզ բոլորիդ կխնդրեմ ձեր միկրոֆոնները եւ վիդեոները անջատեք, հա, ես մեզ այդ screen share-ը կմիացնեմ, մի հատ ընդհանուր գաղափարային իմաստով կփորձեմ բացատրել ոնց է պետք օգտվել այդ հնարավորությունից admin-ի եւ վերջում արդեն ձեր հարցերը եւ հարցի պատասխանի ձևով կփորձենք հասկանալ ու մոտ ինչ հարց է մնում դրանից հետո։ Տեսեք, դուք բոլորդ ունեք օգտվող, ասենք չգիտեմ, ես ունեմ համակարգում օգտվող Արմեն Սարգսյան, շնիկ իմ մեյլի հասցեն, հա, բայց այդ օգտվողը, որով դուք կատարում եք ֆինանսական կամ գույքահարկի հետ կապված գործառույթներ, դրա ինքը իրանով կառավարիչ լինել չի կարող։ Մեր պատկերացմամբ, մեր համակարգի տրամաբանությամբ ինքը մի քիչ այլ տեսակի կառավարիչ է, քան թե Vector Plus-ում դուք ունեիք։ Vector Plus-ում նույն user-ով հնարավոր էր համ օգտվողներին կառավարել, համ որոշակի ավելի բարձր մակարդակի վերահսկողական գործիքներին տիրապետել, համ նաև սպասարկել մարդկանց, եթե դրա կարիքը առաջանում է։ Մեր դեպքում այն կառավարիչը, որի մասին մենք այսօր խոսալու ենք, դա զուտ այն մարդն է, այն պաշտոնն է, որը կարա կառավարի օգտվողներին ձեր համայնքի։ Եվ ինքը իրանով գույքահարկի հետ կապված այլ ուրիշ ոչ մի գործառույթ չի կարա իրականացնի։ Այսինքն ինքը չի կարա ոչ գանձում ընդունի, ոչ ֆինանսական ինչ որ հաշվետվություններ, նույնիսկ հաշվետվություններ չի կարա հանի։ Այսինքն մենք մի հատ խնդրեմ դա ձեր մոտ ֆիքսեք, որ սա միայն օգտվողների կառավարման համար է այս պաշտոնը ստեղծված եւ ամեն համայնք ունի մի հատ sense պաշտոն։ Հա։ Երբ որ մենք դուք կորոշեք, որ ձեր համայնքը արդեն ունի կարիք, որ դուք ինքնուրույն կառավարեք ձեր պաշտոնները, մենք կփոխանցենք այդ պաշտոնը ձեզ, ու դուք ինքներդ արդեն կորոշեք ձեզ քանի օգտվողապետ եւ ոնց պետքա դա աշխատի։ Տեսեք, որպեսզի մտնեք այդ բաժին, այս էկրանը ձեզ բոլորի ծանոթ է, բայց որպեսզի մտնեք համակարգի կառավարում, այս կառավարիչների պաշտոնների մեջ կա այստեղ ներքևը, երբ որ դուք սխմում եք այս ատարի վրա կամ ձեր դեպքում կլինի ուրիշ տար, դա օգտվողի բաժինն է, հա, ստեղ կա համակարգ մի հատ տեղ։ Եկեք այս երկու վերևիններն է բացատրեմ, ինչ է, սա բոլոր օգտվողները ունեն։ Առաջինը դրվածքներն է, հա, այսինքն օգտվողի տվյալները։ Ստեղից դուք կարաք նշանակեք ձեզ նոր գաղտնաբար, մուտքագրելով հինը եւ երկու հատ նորը, այն մեր հին ձեզ ծանոթացրած վավերապայմաններով։ Կարաք փոխեք ձեր էլեկտրոնային փոստի հասցեն, կարաք խմբագրեք ձեր անուն, ազգանունը եւ ստեղ բազմաթիվ այլ տվյալներ կա, որոնք եւս խմբագրելի է ձեր համար։ Եվ այդ ամեն ինչը անելուց հետո, եթե գաղտնաբառը այս վերևից է, պետք հաստատել կոճակը սխմել, եթե այս տեքստային տվյալներն է, այս ներքևից ամրագրել է պետք եւ ձեր տվյալները կփոխվեն, այսինքն չգիտեմ, ուզում եք որ տեղեկանքի վրա երևա ոչ թե աշտարակ արագածոտն, այլ մենակ A կետ արագածոտն, այդ դեպքում տենց կարաք անեք։ A կետ դնեք, արագածոտն որպես ազգանուն, տեղեկանքի վրա անուն ազգանունը տենց կերևա։ Այսինքն սա խմբագրելի է բոլոր օգտվողների կողմից, իրանք տվյալները կարան խմբագրեն։ Սա դեռ ադմինիստրատորի ֆունկցիոնալ չի, սա ցանկացած օգտվող ունի։ Երկրորդ կետը մուտքի ելքի գրանցամատյանն է։ Ստեղ դուք միշտ տեսնում եք, երբ եք մտել, երբ եք դուրս եկել, որ IP հասցեից, ու սովորաբար զգույշ մարդիկ սա կոնտրոլ են անում, այսինքն մտնում նայում են վերջի մուտքերը, եթե տեսնում են կասկածելի մուտք,
հասկանում են, որ ինչ որ անվտանգության խնդիր կա, այսինքն ինչ որ մեկը իր գաղտնաբառը ունի եւ կարող է լոգին լինի առանց ձեր թույլտվության։ Սա ուղղակի վերահսկողական գործիք է, եթե կասկածներ կլինի, որ ինչ որ մեկը օգտվում է ձեր գաղտնաբառից, ստեղից շատ հանգիստ կարելի է այդ հարցը պարզել եւ գաղտնաբար փոխել եւ այլն, միջոցառում ձեռնարկել, որպեսզի այդ անվտանգության խնդիրը վերանա։ Եվ երրորդը դա համակարգն է, ու այստեղ արդեն համակարգի նաստրոյկեքն են, որոնք հասանելի չեն ոչ մի այլ յուզերի, քան այդ ադմինիստրատորներին։ Այստեղ բազմաթիվ բաժիններ կան, որոնք ավելի բարձր մակարդակի ադմինիստրատորներին են հասանելի, ձեզ հասանելի չեն, ձեզ այս երկու բաժինն է հետաքրքիր, պաշտոններ եւ օգտվողներ։ Հիմնական տրամաբանությունը օգտվողների կառավարման հետևյալն է այս համակարգում։ Կան օգտվողներ, մարդիկ, ասենք Արմեն Սարգսյան, իա X բանով, օգտվողի անունով, ազգանուն եւ այլն, ինչ որ ինքը պետք է ունենա։ Եվ կա պաշտոն, որի վրա X ժամանակից նշանակվում է Արմեն Սարգսյանը եւ ստանում է իրավասություններ, եւ եթե ինքը գործից ազատվում է, ինքը այդ պաշտոնից դուրս է գալի, հա։ Որպեսզի մարդը կարենա համակարգում աշխատի, ինքը պետք է ունենա օգտվող եւ այդ օգտվողը պետք է անպայման նշանակված լինի ինչ որ պաշտոնի։ Եկեք սկզբից օգտվողների մասը դիտարկենք, հա։ Օգտվողների բաժնում ես հիմա օրինակ աշտարակի օրինակի վրա եմ ձեզ ցույց տալի, բայց ձեր բոլոր համայնքներում նույն իրավիճակն է լինելու, այսինքն ինքը նույն սցենարն է ինչ որ այստեղ, հա։ Դուք ունեք օգտվողներ։ Հիմա ենթադրենք ձեզ նոր օգտվող է պետք։ Առաջինը պետք է մտնեք այս բաժին ու ասեք, որ դուք ունեք նոր օգտվող, որի անունն է Արմեն Սարգսյան, որի անպայման լրացնում եք էլեկտրոնային փոստի հասցե, որտեղ մենք հեսա երկգործոն նույնականացումը կմիացնենք ու պարբերաբար ձեզ ստուգիչ կոդեր է գալու մեյլերի վրա։ Եթե հանկարծ մեյլը սխալ լրացված լինի ու կոդը չստանաք, համակարգ այդ օգտվողը չի կարենա մուտք գործի։ Դրա համար անպայման միշտ ավելացնում եք valid էլեկտրոնային փոստի հասցե։ Եվ նույն ձև վերցնում եմ էլեկտրոնային փոստի հասցեն, դնում եմ որպես օգտվողի անուն, այսինքն այդ այն տեքստն է, որը հավաքում եք parol հավաքելուց առաջ, այն username parol-ը, username-ը այս օգտվողի անունն է։ Այստեղ կարա լինի ցանկացած տեքստ, բացառությամբ չի կարա ենթադրում եմ սկսվի թվից եւ սիմվոլից, հա, բայց կարա լինի, ասենք Արմեն Տրաբել Սարգսյան, շատ հնարավոր է տենց օգտվողի անուն։ Ես բայց ձեզ կառաջարկեմ, որ դուք անպայման էլեկտրոնային փոստի հասցեն օգտագործեք որպես օգտվողի անուն։ Եվ կարաք ստեղ ինչ որ մի հատ գաղտնաբառ նշանակեք, որը Արմենը մուտք գործելուց առաջի անգամ ստիպված է լինելու փոխել։ Ստեղ կա կոճակ առաջարկել գաղտնաբառը, որը սխմելուց գեներացվում է պատահական գաղտնաբառ, սա կարաք պահեք փոխանցեք Արմենին ու տակ պահպանել, հա, ոնց որ ես հիմա կանեմ։ Մենք կունենանք Արմեն Սարգսյան օգտվող աշտարակի տիրույթում։ Սա առաջի քայլն է, որպեսզի Արմեն Սարգսյանը սկսի աշխատել այս համակարգում։ Երկրորդ քայլը լինելու է պաշտոն ստեղծելը։ Բացում ենք պաշտոններում, ունենք ծառ պաշտոնների, բնականաբար անպայման ունենք համայնքի ղեկավար եւ այստեղ մի քիչ սխալ է կազմակերպված, որտեղ այդ համայնքի ղեկավարի տակ սովորաբար պետք է լինի բաժին, աշխատակազմի ենթադրենք եկամուտների բաժինը, հա։ Բայց քանի որ մենք ձեր կառուցվածքները չգիտենք ու դուք ձեր պաշտոնները չեք տվել, այնց որ մենք իմանանք ոնց դասավորենք, դրա համար մենք չենք կարողացել այդ ծառը ամբողջությամբ վերահսկել, բայց դուք միշտ կարաք դա ուղղեք, այսինքն ավելացնեք բաժնի պետ, ես բոլորին նշանակեք ենթակա այդ բաժնի պետին, կարանք հիմա ասենք, չգիտեմ, մի հատ տենց գործ համարենք, որ Արմեն Սարգսյանը բաժնի պետ է։ Բացում ենք նոր պաշտոն ու ասում ենք, որ պաշտոնի անվանումը, չգիտեմ ինչ, բաժնի պետ, հա։ Գրում ենք բաժնի պետ։ Այս տեքստն էլ խնդրում եմ ընենց գրեք, որտեղ այս տեքստը տեղեկանքների վրա տպվում է, ցուցակով տեղեկանքների վրա մենք գրում ենք, որ մի հատ նախ կատարողին ենք գրում, մեկ էլ իա վերադասի անուն, ազգանուն ու պաշտոն, այսինքն այստեղ ինչ գրած լինի, էդ էլ այդ թղթի վրա կտպվի։
Ստորաբաժանում այս դաշտում կարակ գրեք, չգիտեմ, աշտարակի համայնք կարակ չգրեք, սա պարտադիր չի։ Պարտադիրը պաշտոնն է։ Ասում եք, այս պաշտոնը ով է զբաղեցնում, հա, մտնում ենք եւ այս օգտվողների ցուցակից ընտրում ենք Արմեն Սարգսյանին։ Եվ ասում ենք ում է ենթակա Արմեն Սարգսյանը։ Եթե չնշեք, ձեր դեպքում ուղղակի այդ պաշտոնը չի ստեղծվի։ Հա, մտնում եք այս պաշտոնների ծառը վերջի եւ ասում եք, որ անմիջապես քաղաքապետին է ենթակա Արմենը ու այս արտոնություններ բաժնում նշում եք, թե ինչ արտոնություններ կարող է ունենա Արմենը, ինչից պետք է օգտվի։ Իրականում ստեղ երևի ձեզ մի հատ ուղեցույց պետք է տանք, թե այս պաշտոններից, այս արտոնություններից որ մեկը ինչ գործառույթի հետ է կապված մեր համակարգում։ Ես ենթադրում եմ մի հատ հակիրճ բան կսարքեմ, Word-ի ֆայլ կսարքեմ, ձեր բոլորի էլեկտրոնային փոստի հասցեները ունեմ, կուղարկեմ ձեզ։ Բայց այսօրվա դասի իմաստով դուք ուղղակի ընտրում եք այս ցուցակից այն արտոնությունները, որը պետք է այս պաշտոնին, հա, ենթադրենք դիտել վճարումները։ Մենակ դիտելու իրավունք եք տալի։ Կամ մենակ ստեղ ներքևը կա տվյալների որոնում, այսինքն մարդը կարա մենակ ձեր համայնքի տարածքում տեսնի ավտոների եւ անշարժ գույքի ցուցակները եւ ոչ մի գործողություն չկարողանա դրա վրա անել, այսինքն ոչ վճարում ընդունել, ոչ տեղեկանք տպել, ոչ մի բան, միայն դիտել, հա։ Ու տենց տրամաբանությամբ այս բոլոր տեսակի գործողությունները, որոնք կարա անի այս պաշտոնը, դուք կարաք նշեք եւ հաստատեք ու սենց կարաք հետո նայեք, թե ինչ եք տվել, հա, ու միշտ կարելի է ստեղից մի հատ հանել, մի հատ ավելացնել, դա ձեր արդեն ոնց որ այս admin-ի գործն է լինելու, թե կառավարել ով ինչ իրավասություն ունի։ Եվ մի հատ էլ շատ կարևոր կտոր կա, որը պաշտոնի հետ կախված է, այս շատ խնդրում եմ շատ ուշադիր այս մի կտորը նայել, տեսեք, երբ որ դուք համայնքի կառավարիչ եք, դուք պետք է կարենաք ասեք ձեր ստեղծած պաշտոնը ինչ տարածքի տվյալներ է տեսնում, հա, եթե ձեր համայնքը ունի բնակավայրեր, ոնց որ աշտարակի դեպքում է, դուք կարաք ասեք, որ չգիտեմ, այս Արմենի պաշտոնը կարա տեսնի մենակ Մուղնիի տվյալները, այսինքն բնակավայրի մակարդակով սահմանափակեք օգտվողին։ Եվ հակառակը, եթե դուք ստեղ ոչ մի բան չնշեք, այսինքն այս ներքևի բնակավայրի մասը դատարկ մնա, այս պաշտոնը կկարողանա ամբողջ աշտարակի տարածքով գործողություններ անել, հա։ Սրա միջոցով դուք կարենաք կառավարեք ձեր գյուղերում գտնվող, այսինքն բնակավայրերում գտնվող օպերատորների աշխատանքը, որ եթե ինքը Մուղնիի օպերատորը, յան հետաքրքիր չի աշտարակում ինչ է կատարվում, յան կտակ Մուղնի ինքը մենակ Մուղնիի գույքը կտեսնի ու ուրիշ ոչ մի բան։ Այսինքն եթե ես ստեղծեմ, ինքը Մուղնիի ցենկոն ոչ մի բան չի տեսնի ու չի խանգարի այլ գյուղերին, եթե իա գործը չի ուրիշ գյուղերի կամ ուրիշ քաղաքների գույքը եւս ընդունել վճարումները գույքահարկի։ Այս կտորը կարևոր է, այստեղ խնդրում եմ ուշադիր լինեք ճիշտ իրավասություն միշտ տալ, հա։ Ես այս բանին կտամ ընդհանուր աշտարակ։ Ստեղծում ենք պաշտոնը ու տեսեք Արմեն Սարգսյանը առաջացավ ու հիմա ինքը կարա այն մեր տված արտոնություններով լոգին լինի ու կատարի համապատասխան գործառույթները այն իրավունքներով, որը մենք տվել ենք, այսինքն այս 4 իրավունքով։ Հիմա տեսեք, բաժնի պետ ենք ստեղծել, հիմա կարանք ստեղից ցանկացածի տվյալները փոխենք, այսինքն կարանք ասենք, որ Շանթ Վահանյանը հիմա բաժնի պետին է ենթակա, ոչ թե անմիջապես քաղաքապետին։ Բացում ենք, ծառի միջից ուղղակի փոխում ենք ենթակայությունը, ասում ենք ով է, այստեղ բայց ոնց որ խնդիր ունեցանք, հա, այս պետք է հանենք, ենթադրում եմ, մի րոպե կներեք, սենց որ անենք, ավելի լավ կլինի, ուստեղ կարանք տանք, որ ինքը բաժնի պետին է ենթակա, ուրիշ ոչ մի բան ձեռ չտանք, ճիշտ ասած թե իրավասություն է չունի Շանթը, կարանք ինչ-որ իրավասություններ է տանք, ու ինքը կդառնա ենթակա, ու տենց բոլորին կարանք բաժնի մեջ խցկենք, եթե ձեզ այդ բաժնի պետը պետք է, կամ ձեզ այդ բաժինը պետք է, այդ մարդը պետք է, որ լինի ծառի մեջ։ Այստեղ այս ծառը պետք է կրկնի ձեր աշխատակազմի կառուցվածքը, այսինքն ձեր
ենթակայությունների ծառը, ով ում է ենթակա, ով ում է ում գործը ով պետք է հաստատի, եթե պետք լինի հաստատումով գործ լինի։ Այս պաշտոնը ստեղծելու հետ կապված սա էր, այսինքն այստեղ այլ գործառույթներ որպես այդպեսին չկան, հա, կարաք դուք այս օգտվողներին ջնջեք, հա, կարաք պաշտոնից հանեք, այստեղ ուղղակի ուսումնականի վրա հիմա մի հատ խնդիր կա, ձեզ կասի, որ չի կարելի ջնջել, ու չէ, ջնջեց։ Եթե այստեղից պաշտոնի վրայից հանեցինք, արդեն կարանք գնանք բան օգտվողների մեջ ու այդ շանթին կասեցնենք։ Իրականում, եթե այդ մարդը ընդհանրապես համակարգում գործ չի արել, յան կարաք նույնիսկ ջնջեք, որտեղ ինքը պատմություն չունի կատարած աշխատանքի, բայց ամենաճիշտը կլինի ցանկացած դեպքում կասեցնել օգտվողին եւ այդ դեպքում ինքը գործող պաշտոնների վրա առցանց գործող կասեցվածների մեջ կհայտնվի ու ինքը չի կարողանա լոգին լինի կամ ինչ որ բան անի, հա։ Այլ դեպքերում եթե պետք լինի հետ վերականգնել, կկարողանաք կասեցվածին վերականգնեք եւ նորից նշանակեք պաշտոնի։ Նաև օգտվողը կասեցվում է այն դեպքում, երբ որ ինքը փորձում է գաղտնաբառը փոխելի է, առաջ էջից որ մոռացել եմ գաղտնաբառով գնում է առաջ, ինքը երբ որ գաղտնաբառը ամբողջությամբ փոխում վերջացնում է, մենք անվտանգության նկատառումներից ելնելով կասեցնում ենք այդ պաշտոնը, որտեղ դեպքեր են եղել, երբ որ մարդու մեյլի դոստուպը գողացել են եւ յանունից այդ գաղտնաբառի փոփոխումն են արել եւ համակարգին դոստուպ են ստացել, այսինքն հնարավորություն են ստացել մուտք գործել համակարգ, այս համակարգում չի եղել դա, մեր անցյալ դառը փորձից է դա եղել, դրա համար այս համակարգում եւս այդ անվտանգության կանոնը կիրառել ենք, որ պարոլ գաղտնաբառ փոխելը էլեկտրոնային փոստի միջոցով դա դեռ չի ապահովի մուտք դեպի համակարգ։ Մի հատ է պետք է զանգեն ադմինիստրատորին, որ ադմինիստրատորը ապա կասեցնի։ Եթե դուք կլնեք ադմինիստրատորը կզանգեն ձեզ, եթե հələ որ դուք չեք, այդ դեպքերում զանգում եք մեզ, մենք այդ ապակասեցումը անում ենք, երբ որ մարդու հետ շփվում, համոզվում ենք, որ ինքն է օգտատերը եւ ոչ թե չարամիտ ինչ որ մեկը ուզում է կոտրի համակարգը։ Իրականում շատ բարձ գործառույթներն էր ու այսքանն էր, ինչը ես ուզում եի ձեզ ասել։ Դրա համար հիմա եթե հարցեր ունեք, եկեք քննարկենք հարցերը, որ հասկանանք ինչ խնդիրներ ունեք կամ ինչ խնդիր եք տեսնում այս կառուցվածքի հետ կապված։ Խնդրեմ հարցեր։ Ես կարող եմ։ Այո, իհարկե։ Նախ ասեմ, որ այս գործառույթը շատ ես արդեն մեր համայնքում Գերամասեր համայնքից եմ, ուղարկել էի ցանկը, որ դուք ինքներդ տայիք, բայց սենց ավելի ճիշտ է, քանի որ մենք ավելի լավ գիտենք, էլի կոնկրետ ինչ տանք ու ում։ Բայց մի բան հարցնեմ, այդ ադմինիստրատորի լիազորությունները ով է հանձնելու ու ինչ կարգով են հանձնելու մեր համայնքի աշխատակիցներից ինչ որ մեկին։ Ճիշտ ասած, այդտեղ խնդիրը հետեւյալն է, որ մենք իմանանք ճիշտ մարդուն ենք հանձնում, հեսա մի հատ տարածքային կառավարման նախարարության հետ կքննարկենք, ինձ թվում է, դա կլինի ձեր ցուցակից ինչ որ մի օգտվող կնշեք, ասեք, չգիտեմ, Ալիսային հանձնեք, ինքը կա մեր համայնքում, մենք իա էլեկտրոնային փոստի վրա կուղարկենք տվյալները ու կսկսեք աշխատել, այսինքն մենք գոնե կիմանանք, որ մեզ ծանոթ մարդու ենք ուղարկում էլեկտրոնային փոստի վրա։ Ճիշտ է, մենք սկզբից որ ձեր գրությունը ստացել ենք, պատասխանել էինք գանձապահի տվյալներն էինք ուղարկել ու հաշվապահի։ Այս դեպքում պետքա դուք ոնց հասկացաք, կամ գանձապահին լիազորությունները տրամադրեք կամ հաշվապահին։ Չի ասի տենց, կարակ ասեք փոխանցեք գանձապահին, գանձապահն կտա, ասենք, չգիտեմ, երրորդ անձին, որը вообще սիստեմայում նոր մարդ է, բայց մենք իմանանք, որ այն մարդուն ենք տվել, ով որ համայնքից է ու կտա ինքը կփոխանցի առաջ, այսինքն դա կարող լինի երրորդ մարդը։ Իսկ դա երբ մարզպետարանները, բայց տվյալներ ուզեցին, չէ՞։ Մարզպետարանները տվյալ ուզել են, բայց կառավարչի համար չեն ուզել։ Կառավարչի։ Ես Սարապատ համայնքից եմ Շիրակի մարզում։ Շիրակի մարզպետարանը ուզել է կառավարչի տվյալներ, մենք փոխանցել ենք։ Սենց ասեմ, հաշվի առնելով, որ հաստատ կադրային փոփոխություններ է եղած կլինի, երկրորդը կարող է տեղեկանքը լրացնելուց ոչ բոլորը ճիշտ լրացած լինեն, ինչ որ մի հատ երկրորդական մի բան կանենք, դե հիմա 50 հոգի եք այս պահին, հա, 50 համայնք, հա,
Կարանք փորձենք բոլորիդ հետ կապնվենք, այդ հարցը ձեր հետ կարգավորենք։ Նու թեկուզ նույնիսկ կառավարչի համարով զանգենք, ասենք ում ենք տալիս։ Մի հարց կարելի է։ Ասեք։ Հարց ենթադրենք ես աշխատակազմի ղեկավարն եմ ու ադմինիստրատորն եմ։ Եթե պետք է գրանցեմ, էլի ինձ առանձին պետք է որպես օգտատեր գրանցեմ, որ իրանք Այո, կառավարիչը, այս ինչը որ ես ձեզ ցույց եմ տալիս, ինքը չունի իրավասություն ոչ մի տեսակի բացի օգտվող եւ պաշտոն սարքել։ Այսինքն ես ինձ նորից գրանցելու եմ որպես օգտատեր, այդ ծառի վերևում ու մնացածները ենթակա լինեն։ Այո։ Եղավ շատ լավ։ Իսկ դա երբ կլինի այս շաբաթ։ Տեսեք, մենք այս պահին բոլոր ձեր տեսա որ ցույց տամ, այս իրականը տեսնում եք, թե հիմա չեք տեսնում։ Ինչ եք տեսնում էկրանին, ասեք։ Գրված է Որ հավաքում եք դուք։ Որ հավաքում եմ, շատ բարի, ուրեմն Այս ռուսերեն է գրվում։ Շատ վատ է որ ռուսերեն է, բայց չնայած ԵԱՏՄ-ի մեջ ենք, հիմա ռուսերենը հենց է որ ուժեղ լեզու է։ Տեսեք, որպեսզի դուք հասկանաք ինչի մասին է խոսքը, այս մեր այսօրվա իրական համակարգի պաշտոնների ծառն է, տեսնում եք, սա ձեր համայնքներն է բոլորը։ Ու համայնքի կառավարիչները ընդհանրապես ձեր ծառի մեջ չեն, իրանք մի հատ առանձին ծառի մեջ են ու գտնվում են օգտվողների կառավարիչի ենթակայության տակ։ Այս սրանք կառավարիչներն են։ Մենք բոլորը ունենք, մենք ուղղակի խնդիր ունենք ձեզ փոխանցելու։ Ըստ իմանանք ում ենք տալիս ու փոխանցենք ձեզ։ Կամ մի հատ եւս խնդիր, որը ես ճիշտ ասած չբարձրաձայնեցի, բայց հիմա երևի պետք է ասեմ, որտեղ կիսատ կլներ։ Տեսեք, մենք բոլոր համայնքների օգտվողներին տվել ենք խմբային իրավասություններ։ Մենք ունենք սարքած խմբեր, որոնք ցավոք սրտի դեռ հասանելի չեն խմբի կառավարչին, հա։ Օրինակ սա։ Այստեղ մենք ասել ենք, որ կա sense իրավասությունների խումբ, որի մեջ այսքան իրավասություն է մտնում։ Ու ձեր օգտվողներին այդ խումբն ենք տվել, ոչ թե հատիկ իրավասություն ենք ավելացրել։ Հիմա երբ որ մենք ձեզ կփոխանցենք, то есть կոնկրետ ասենք, կգա պահ, որ այդ սարապատին պետք է տանք իա կառավարիչը, չէ՞։ Մենք ձեր օգտվողների վրայից իրավասությունները կմաքրենք, այսինքն մնացած բոլոր օգտվողները կդառնան զերո իրավասություն։ Կառավարիչը կփոխանցենք ձեզ ու կխնդրենք, որ դուք ձեր բոլոր օգտվողներին բաժանեք իրավասությունը ըստ ձեր պատկերացմամբ։ Այսինքն, եթե ես որպես գանձապահ հիմա անում եմ մեր համակարգում մուտք ու ելք, այդ ժամանակ ես չեմ ունենալու ու ինձ տալու է մեր կառավարիչը։ Հա, այդ պահին կհանենք ձեր վրայից, ձեր կառավարիչը նորից հետ կդնի։ Դա կլինի, ասենք, մի ժամվա խնդիր, ուղղակի ինչի համար է դա արվում։ Որտեղ մենք հիմա երբ որ նոր արտոնություն է առաջանում, մենք ամբողջ խմբին տալիս ենք։ Մենք չգիտենք, դուք պետք է ստանաք այդ արտոնությունը, չպետք է ստանաք, կարող ասենք արտոնություններ բաժանելը ձեր համայնքում մի մարդ է անում, իսկ երկրորդը ընդհանրապես դրա հետ գործ չունի։ Բայց մենք հիմա երկուսին էլ տալիս ենք, ինչը լավ չի ու ճիշտ չի։ Այս պահին մենք երկուսին էլ չունենք, Արմեն ջան։ Ունենք, այս պահին առավոտվանից ունենք, խնդրում եմ։ Չունենք, ես գալուց նոր նայեցի չկար էլի։ Մի հատ կասեք ձեր Սարապատ, հա, ճիշտ եմ հիշում։ Սարապատ համայնք, Սարապատ, հա, էսա Շիրակի մարզ։ Այո։ Երկու օգտվող ունենք։ Եկեք նայենք։ Տեսեք, դուք ունեք։ Ես առավոտ զանգեցի էլի։ Նայեք, տեսնում եք արտոնությունների տրամադրում, արտոնությունների հաստատում, երկուսն էլ ունեք։ Հա, բայց մեր մոտ չի երևում, դա ինչ խնդիր է։ Որպեսզի երևա, տեսեք, արտոնություն եթե փոխվում է օգտվողի, ինքը անպայման պետք է ելք անի համակարգից ու նորից մտնի։ Արել ենք առավոտ։ Հա, մենք առավոտ խնդիր ունենք, ճիշտ է։ Մենք Արմեն ջան, sense խնդիր ունենք, մենք մեքենաներ ունենք, որոնք համակարգում ցույց չի տալիս, դրանք ինչ ենք անելու։ Դրանք ցուցակը կազմում եք, մեզ փոխանցում եք, մենք ունենք։ Ուղարկել եմ, ես երկու օր զանգում եմ ես։ Ում եք ուղարկել ինձ։ Չէ, ձեզ չեմ ուղարկել, զանգով եմ ասել համարները մեքենաների։ Քանի է շատ համարներ է եղել։ Այս պահին մի բնակավայր է ու այդ բնակավայրից է 3 մեքենա է։ 10 հատ, 3 հատ։ Լավ, ուրեմն ընթացքում է, եթե ասել եք, ես կարող եմ, էլի, իմ մոտ մեյլերի քանակը շատ է, կարող եմ մեկ էլ տեսակ բաց թողեմ, բայց եթե բանավոր փոխանցել եք, դա հերթի մեջ մտցրել ենք անեն, դա չեն մոռանա, էլի։ Այդտեղ անհանգստանալու խնդիր։ Բայց ասեմ ձեզ, իմ փորձից ելնելով, օրինակ Արարատ գյուղը, ինձ տվել է ցուցակ, որի մեջ 4 հատ ավտոմեքենա 3 տարի է օտարված են եղել կամ խոտանված են եղել։ Ու իրանք ինձ տվել են, որ այդ մեքենաները կան, փաստացի կան։ Լավ,
Եթե կան, ուրեմն իրանց հարցը հեշտ կլուծվի։ Բայց եկեք այսօրվա դասընթացի թեմայից չշեղվենք, էլ եկեք խոսանք կոնկրետ այս կառավարման հետ կապված։ Ինչ խնդիր եք պատկերացնում այս սխեմայի մեջ կա, տենց խնդիր, որ կարծում եք, որ ձեզ կխանգարի։ Կամ կա մարդիկ, որ համարում եք, որ պետք չի ձեզ փոխանցել, այլ ուզում եք, որ մենք այդ ֆունկցիան ձեր տեղը անենք։ Չէ, պետք է մեզ փոխանցել, ճիշտը մեզ փոխանցելն է։ Ձեր գրության պատասխանած միավորին։ Ուրեմն մենք հեսա հետևյալը կանենք, հա, մենք կխնդրենք, մենք հեսա տարածք կներեք միկրոֆոնը ինչ որ մեկի միացած է խանգարում է։ Չեմ լսում ձեզ, ձեր ձայնը կտրատվում է։ Ալագյազի համայնքապետարանի ձայնն է։ Ալագյազին անջատենք, խանգարում է, թե ձայնը լավ չի լսվում ուղղակի։ Չէ, ինքը, չգիտեմ, իմ մոտ չի լսվում առհասարակ ինչ խոսում։ Հա, իմ մոտ չի լսվում։ Եկեք մի փոքր ուշ փորձեք, հա, Ալագյազի համայնքապետարան։ Ձեզ տենը կամ մի հատ անջատվեք, նորից միացնեք։ Ժողովուրդ, ուրիշ հարց ունեցող կա։ Արմեն ջան, ճիշտ ասած ունեմ անի համայնքապետարան Շիրակի մարզ, անի միավորված համայնքից է, մի հատ այսպիսի հարց էլի կնեք, եթե ինչ որ բան չեմ հասկացել, կառավարիչը կարող է եւ ծրագրի հետ աշխատողը լինել եւ արտոնություններ շնորհել աշխատողներին։ Կարող է, բայց այդ երկու տարբեր օգտվողի անունն է լինելու համակարգում։ То есть նույն բանը չի լինելու օգտվողը։ Նույն մարդը կարա լինի, բայց երկու տարբեր օգտվող է ունենալու։ Հասկացա, այսինքն մի հատ ինքը գրանցվելու է որպես կառավարիչ ու մի հատ էլ որպես օգտվող է գրանցվելու։ Հա, որպես կառավարիչ մենք ձեզ գրանցել ենք, կփոխանցենք ձեզ, եւ նաեւ կունենաք ձեր սովորական username parole-ը, որով կօգտվեք բան անելու համար, սպասարկելու։ Լավ եղավ, շնորհակալ եմ շատ։ Ալագյազը հետ կա, տեսնենք ինչ ասում, ու ենթադրում եմ էլ ուրիշ հարց ունեցող չկա, հա, այսօրվա թեմայից։ Այսօրվա թեմայից չէ, առհասարակ հա։ Ժողովուրդ, իսկ կարամ ես մի հատ ձեզ հարց տամ։ Այո։ Տեսեք ինչ խնդիր է, շինարարական եւ գյուղտեխնիկայի հետ կապված հարկերի խնդիր կա ինչ որ դուք կուրս եք, ես իրավական մասին ծանոթ չեմ, բայց ոնց որ հարցեր է առաջանում, ուզում եմ հասկանամ։ Ենթադրենք շինարարական տեխնիկա է, որը ընդհանուր օգտագործման փողոց ճանապարհներից չի երթևեկում ու ասենք չի գրանցվում ճանապարհային ոստիկանության կողմից։ Դրանց հարկի հարցը ո՞նց է լուծվում։ Իրանք հարկատու են թե չէ։ Իրանք գույքահարկով չեն հարկվում։ Չէ, հարկատու չեն։ Իրանք գույքահարկով չեն հարկվում։ Ոչ, գյուղտեխնիկաները կամ շինարարական մեքենաները հարկվող չեն։ Մի հարց կարելի է ես տամ։ Շնորհակալություն, ասեք իհարկե։ Սարապատ համայնքից հարց սպես համայնքապետարանը ունի մեքենաներ, չէ։ Այո։ Որոնք հիմա բանով այս համակարգով հարգվում են։ Այո։ Ինչ է լինելու իրանց հարցը։ Ես բոլորիդ հարցում էր եկել ու ինձ վերադարձել են ձեր հարկային կոդերը։ Եթե տրանսպորտային միջոցի տակ գրած է, որ հարկային կոդով ինքը ձերն է, то есть հարկային կոդը կա գրանցման մեջ, ես հեսամ, որ մուտք անեմ ձեր հարկային կոդերը, իրանք բոլորը կդառնան 0, իրանք հարկային պարտավորություն։ Հա, որովհետև այս պահին գումար է ցույց տալիս դրան։ Հա, գիտեմ, ուղղակի դուք 504 հատ բան եք ուղարկել, հարկային կոդ եք ուղարկել 2 օր առաջ, ես ուղղակի չեմ հարցրել մշակեմ։ Եղավ, շատ լավ։ Մի փոքր համբերեք, այս շաբաթվա վերջ սաղ կավարտեմ, կդնեմ համակարգ կդառնա 0։ Իսկ ուղղակի մի հարցեր կանք, իհարկե թեմայից շեղվում ենք, ուղղակի անդորագրի հետ կապված կանխիկ, իսկ թվում է բոլորին հետաքրքիր է։ Այո։ Կանխիկ անդորագրերի համակարգը արդեն պատրաստ է, այս պահին թեստավորվում է։ Եթե թեստը նորմալ դեղավ, երկուշաբթի ձեզ բոլորին հասանելի կլինի եւ քանի որ ես գիտեմ դուք ունեք նոր գրքերի խնդիր, ոնց որ կա որոշում անել հետեւյալ ձև հատկացնել գրքեր առանձին նոր գույքահարկի սիստեմայով գանձելու համար եւ գրքեր առանձին հին սիստեմայով, հա, քանի նոր գրքերը չի գա, որոնք մենակ 21 թվից բարձր կվերաբերվեն։ Լինելու է հետեւյալ մեխանիզմ։
առաջի հերթին մուտք եք անելու ձեր այն գրքերը, որոնք այս սիստեմայում մասնակցելու են, այսինքն ասելու եք, այսինչ թվից, այսինչ թիվ անդորագրերը մտցրա համակարգ։ Մենք կբաժանենք 50-50 էջանոց գրքերի, երկրորդ քայլով կասեք, որ այս գիրքը տվեցի այսինչ օպերատորին, այսինքն այն մարդիկ, ովքեր գրքերից օգտվում են, ովքեր տեսուչները ենթադրենք, որոնք ծրագրի մեջ չեն մտնում, բայց ամեն դեպքում գիրքը յանց է վստահված բանի անդորագրերի։ Այդ մարդիկ պետք է ստեղ ինչ որ ձև ներկայացված լինեն, այսինքն ինչ որ մի հատ պաշտոն պետք է սարքեք, որը ոչ մի իրավասություն չունի, որի վրա մի հատ օգտվող է նստած, որ կարողանաք իր անունը ընտրեք որպես գիրք գրող մարդու անուն։ Եվ երրորդ փուլը կլինի, արդեն եթե անդորագիրը մուտք է արած գիրքը եւ նշանակված է եվրոպատասխանատու, արդեն ցանկացած օգտվող համակարգից կկարենա այդ անդորագրերը դուրս գրել ավտոների եւ անշարժ գույքի վրա, որպես կանխիկ անդորագիր։ Այդ կնոպկեն ձեզ հիմա հասանելի է, ուղղակի չի աշխատում, փագած, անջատած է։ Այդ անդորագրերը մուտք անելուց հետո կառաջանա 4-րդ քայլը, հատուկ բաժին կա, իմիջիալը տեսա ձեզ ցույց կամ, հա, որպեսզի ավելի պատկերավոր լինի։ Որտեւ արդեն այս բանը փորձնականի մեջ ինքը կա։ Այս ինչա, հա, մի րոպե ադմինիստրատորով մտնեմ, որ իրավասություն ունենամ։ Չնայած կարող է նույնիսկ որպես ադմինիստրատոր հələ չունենամ իրավասություն։ Մի հատ տեսնեմ ինչ են տվել ինձ։ Այս Ալագյազը վերադարձավ, կարող է հարցը կրկնեք, եթե եկել եք։ Մինչև ես այս գործառույթը անեմ։ Ներողություն կարող եմ հարց տալ։ Տվեք, մինչև այս գործողությունը անեմ։ Ստեփանավանի համայնքապետարանից է։ Հիմա դուք նայեք, ուզում եք մտնեք այն դրվածքներ կա, մուտք կա գրանցամատյան ելքով եւ պետք է լինի համակարգ։ Ինձ մոտ այդ համակարգը չկա։ Ուզում եմ իմանալ։ Ես նորից կրկնեմ։ Այդ համակարգը կա մենակ հատուկ օգտվող բանը պաշտոնների մեջ, որոնք ձեզ հələ չենք փոխանցել։ Դա պետք է առանձին ձեզ մի հատ բան փոխանցենք, պաշտոն փոխանցենք գաղտնաբառով, որ դուք կարենաք այդ կառավարում անեք։ Բոլոր յուզերները դա չունեն, դա մենակ ունի հատուկ պաշտոնները, որոնք մեր մոտ է դեռ, ձեզ չենք տվել։ Լավ, հասկացա։ Մի հարց կարելի է։ Ասեք։ Լորիբերթի համայնքապետարան։ Իմ հարցը կապված է օրինակ, որ սեփականատերը, օրինակ անշարժ գույքի բազայում, սեփականատեր նշված է որպես Հայաստանի Հանրապետություն եւ ՀՎՀ 000 ու ինչ որ հողակտորներ է գրանցած եւ հարբում է։ Հարկա հաշվարկված վրան։ Այո։ Հա, այդ կուղվի սխալ է ուրեմն։ Հա, դա կարիք չկար, չէ՞ գրելու։ Չէ, դա պետք չի ասել, դա մենք գիտենք, այդ զերոների հետ կապված մի հատ խնդիր է եղել, հիմա ուղում են։ Մի մոմենտ ինքը 0 էր, հետո փոխվեց, հիմա էլի հետ կվերադառնա, մի անհանգստացեք, բայց համայնքների հողերի հետ կապված դեռևս խնդիր ունենք, որտեղ չգիտենք ոնց ձեզ հարկից ազատենք, որտեղ կադաստրը չի տվել, որ դա համայնքային հողեր է, ուղղակի վրան գրած է համայնքի անունը, ընդ որում ոչ միշտ նույնն է նման, ու որտեղ որ հարկային կոդը համայնքի գրած չլինի, այդտեղ խնդրեմ ենք ունենալու, որի մասին տեղյակ ենք, մտածում ենք ոնց լուծենք, բայց այս բանին չգիտենք հələ որ։ Իսկ կադաստրի փոփոխությունները երբ կերևա։ Երկու շաբթի օրվանից պլանավորում ենք հարմարությունները անել բոլոր։ Արմեն ջան, մի հարց կարելի է հողերի հետ կապված։ Հա, բայց խնդրում եմ աղմուկը քիչ արեք, ժողովուրդ, որ իրար լսենք, էլի։ Մի րոպե ես անջատեմ միկրոֆոնը։ Մի հատ ես միկրոֆոնները անջատեմ, դուք նորից միացվեք, այդ հարցը տվեք։ Մենք հողերի հետ կապված sense հարց Արմեն։ Բնակիչ ունի 30 կտոր հողակտոր ենթադրենք։ Ինքը եկել է հողա չափը իմանալու գումարի, այդ մենք առանձին նայելու ենք գումարի չափը։ Եկեք ձեզ մի երկու բան ցույց տամ նորամուծություններից, որ բաժին լինի, որ ինքը ընդանուր հան է, էլի։ Տեսեք, օգտվող մի հատ չի տալիս արդեն։ Ցույց է տալիս, այս վերևը դուք ունեք այս ցուցակների հետ երբ որ աշխատում եք հարկատուի, հա մենք տեսել ենք տեղեկանքի ձև, որը ստխմում եք եւ տեսնում եք այդ մարդու այդ տեսակի գույքահարկի ամբողջ պարտավորությունների ցուցակը։ Մեր մոտ ցույց չի տալիս։
Չի կարա տենց լինի։ Առանձին կդորներով եմ ես տեսնում, ընդանուր ցույց չի տալիս։ Դա խնդիրը ասեմ ձեզ ինչու՞մն է։ Կարող է այդ մարդը, որը ունի բազմաթիվ սեփականություն, չունի հարկ բան, ՀՑՀ-ի գրանցման տակ դրած, մենք յան չենք կարող միավորենք միտեղ։ Այդ դեպքը կարա լինի։ Իսկ երբ որ ենթադրեք մի անդորագրով այդ 5 հողերի համար վճարում է կատարել։ Տարածումը նորից պետք է առանձին մենք մեկ տեղ մուտքագրել բանկային անդորագիր։ Այստեղից եթե մուտքագրեք, բայց դա էլի 2 շաբթի օր արեք։ Այդ ցուցակում գտնվող բոլոր գույքերը կհայտնվի այդ անդորագրի մեջ, ձեզ կմնա մենակ գումարները բաշխել։ Պարզը։ Շո, դա կանեք կլինի նորմալ։ Լավ, տվեք դուք հետո Գանձապետական փաստաթղթերի հետ կապված մի հատ հարց տամ։ Գանձապետական փաստաթղթերը, որոնք գալիս են, մենք որոնք մուտք են կարել բազա, այդ կանանչումա, որը վեկտոր պլյուսում ենք մուտք արել, դառնում է դեղին գույն, նարնջագույն։ Այդ նորմալ է։ Նորմալ է։ Իսկ գանձապետական փաստաթղթերը ինչ որ կերպ ստուգվելու են, այսինքն ուղղակի մենք վերահսկում ենք մեր համար, որ ճիշտ է արվել, թե Իրականում դուք եք վերահսկելու, մնացածելում է հետաքրքիր դա վերահսկելը։ Լավ, ուղղակի մի հարց կարելի է։ Իհարկե, ասեք։ Պարոն Սարգսյանի, նախորդ հարցը սպառիչ պատասխանեցի, թե հարց մնաց։ Գանձապետական փաստաթղթերի հետ կապված հարց մնաց։ Չէ։ Լավ, շատ բարի։ Ասեք դուք ձեր հարցը ասեք։ Իսկ ինչպես է լինելու ժամանակավոր դադարեցված փոխադրամիջոցների հարցը։ Մենք նախկինում դադարեցնում ենք եւ արխիվանում էր մեքենան իր պարտքային պարտավորություններով։ Հիմա նոր համակարգ էի անում, բայց դուք սխալ էիք անում, երեքսեք։ Բայց կառավարության որոշում կա, որ թույլ է տալիս տեղում չանցած մեքենաները ապա արխիվացնել։ Բայց իրան գույքարկիչ չեն ազատվում։ Եկեք սենց ասենք։ Կառավարության որոշումը մի անգամ ա եղել 15 թվականին ու ցուցակա տվել, թե որ ավտոները պետք է դադարեցված լինեն։ Բայց մինչև հիմա էլ այդ ցուցակները տալիս է։ Չէ, այդ մի անգամն է եղել այդ ցուցակները ու այդ մի անգամը մենք իրավունք ունենք դադարեցնելու։ Ես դեկտեմբերին ստացել եմ ցուցակ, դեկտեմբերի դրությամբ։ Դուք մարզպետարանից ստացել եք, ներեցեք ես ասեմ, էլի դուք մարզպետարանից ստացել եք ցուցակ, որը վերցված է եղել ռուդի տվյալները ու ժամանակավոր դադարեցվածները, դրանք գույքարկիչ չեն ազատվում, ուղղակի ազատվում, այո, տեղասմոտրից։ Ընդհանրապես գույքահարկիչ չեն ազատվում, բայց ինքը արխիվացնում էր, երբ որ վերահաշկարմանական Ոչ, այո։ Ես ասեմ ձեզ, էլի, դուք ձեր ասած ավտոն ես ինչքան հասկացա, ոչ թե այն ավտոներն է, որոնք կառավարության որոշումով խոտանվել են, այլ այն ավտոներն է, որոնք համարները տարե հանձնել են եւ այո, ուղղակի ապայից ու տեղասմոտրից խոտանված չի համարվում, ինքը կարա տեղասմոտր չանցնի, ապա չանի, բայց ինքը գույքարկ պարտավոր է վճարել։ Շատ ճիշտ։ Ներողություն, ես մի բան ասեմ, այս կազմակերպությունները կան, բացակայում են։ Իսկ դա ոնց ենք անելու։ Ավտոների մասին է խոսքը։ Ինչպես։ Կազմակերպ Չէ, ընդհանուր իրավաբանական կազմակերպությունների իրավաբանական մասնա խոսքը չկա ենթադրում։ Ոչ թե եթե իրավաբանական անձը ձեր ցուցակում չկա, նշանակում է իավրա գույք չունեք։ Եթե գույք ունենայիք ձեր ունենք, հենց կա, ինքը ընդհանրապես դեպքերը մեզ փոխանցեք, մենք հասկանանք ինչն է պատճառը, sense դժվար կլինի ասել։ Եղավ, ես մի 10 հատ այդպիսի կազմակերպություններ։ Խնդիր չկա, ինչ որ ձեր փոխանցեք մեզ, մենք կզբաղվենք այդ խնդրով։ Կարող է հալովա նստել կամ տենց ուրիշ տեղա գնացել, դա էլ կարա լինի։ Մի հարց կարելի է։ Ասեք։ Արտոնությանն է վերաբերվում։ Մեքենաների արտոնությունը երբանից հասանելի կլինի։ Ինչա նշանակում մեքենայի արտոնությունը։ Փոխադրամիջոցների, որ օրինակ զին արտոնություն են տալիս։ Այո։ Երբանից հասանելի կլինի։ Արդեն հասանելի է։ Արդեն հասանելի է, ճիշտ ասած շուտվանից էր հասանելի, ուղղակի մեր սխալն է եղել, մենք ձեզ այդ արտոնությունները չենք տվել։ Մենք մի շաբաթից ավել գործում է այդ արտոնությունները, բայց այսօր բոլորի մոտ դա բացվել է, առավոտվանից բոլորը ունեն։ Իսկ արտոնության հետ մի հարց ես տամ, էլի Կապանի համայնքապետարանից։ Ես տեսա այդ բաժնում, որ կա նաև զոհված զինծառայողների, հարազատների, այսինքն ծնողներ, ում անունով ինչ գույք գրանցված լինի քույր եղբայր ծնողներ բոլորը ազատվում են։
Եկեք այդ իրավական բարձաբանումը ես չտամ, օրենքում եղել նախկինում էլի դրա համար։ Մի հատ օրենքը հարկային բացեք, փոխադրամիջոցների մասը քթեք հարկային օրենսգրքի, այնտեղ արտոնությունների համար հատուկ բաժին կա ու լրիվ մանրամասը գրած է։ Ես կդժվարանամ ձեզ հստակ ասել, բայց մոտավորապես վերացած տրամաբանություն։ Այսինքն, եթե լավ, եկեք ես չմեկնաբանեմ օրենքը, կարող է սխալ լինել։ Լավ։ Իսկ կարելի է մի հատ հարց։ Իրավաբանական անձանց վերաբերվում մեքենայի զրոական են ուզում, որը 21 թվականին տեղեկանքը տպելու ժամանակ բնականաբար հարկ է ցույց տալի։ Ուզում եմ իմանալ ինչ ձևով են նրանք փոխանցումով են աշխատում, ինչ ձևով են նրանք։ Այո, կիսամյակային է իրավաբանականների։ Տեսեք, իրավաբանականները 21 թվականից սկսած դեռ ձևով աշխատում ոնց որ ֆիզիկական անձիկ։ Օրենքը էլ կիսամյակների չի բաժանում, իրանց տույժ տուգանքը սկսվում է դեկտեմբերի 2-ից, իրանց հարկը տարեկան է եւ իրանց հարկը հաշվարկում եք դուք եւ ոչ թե իրանք։ Այդ այսինքն իրանք աշխատում են ֆիզիկական անձանց պես, ուրիշ ոչ մի ձև։ Այսինքն վճարելու են։ Այո, իհարկե վճարելու են կոնկրետ տեղեկանքով, կոնկրետ ավտոյի համար կամ ցուցակի համար։ Ուղղակի միակ նշությունը նրանումն է, որ Կլսեք մի րոպե։ Իրանք գործարք անելուց գայում կամ տեխասմոտր անելուց պետք է ամբողջ իրանք պարտավորությունները այդ պահի դրությամբ փակածելեն կամ տարվա դրությամբ։ Այսինքն դուք պետք է տակ 0 իա բոլոր գույքի վերաբերյալ ավտոների, նոր կկարենա բանկը իրանք տեխասմոտրի կտրոն տա։ Լավ, շնորհակալություն։ Կներեք մի հարց կարելի է։ Ասեք։ Քաջարյանի համայնքապետարանից ենք, ուրեմն մենք ունենք կազմակերպության մեջ գրանցված Vector Plus-ով մեքենաներ, որը չկա նոր համակարգում, բելազմակնիշի ավտոմեքենաներ։ Ավտոներից արդեն տեղյակ եմ ու այս խմբի մեջ այդ հարցը տվեցի, ճիշտ ասած իրավական հիմքերը ձեզ չեմ կարենա ասեմ, բայց մոտավորապես ես հասկացա, որ դուք այդ բելազները իզուր եք գրանցել ձեր Vector Plus-ում ու ինչքան հասկացա չպետք է երբևիցե գանձեիք իրանց վրա գույքա հարկ։ Բայց այդ կճշտեմ նոր կխոսանք, ես դեր համարը ունեմ, ձեզ կզանգեմ։ Ու մի բան էլի հարցնեմ, ասենք, որ կազմակերպություններ կան փոխանցումներով են անում, այդ մասը ոնց կարգավորենք։ Փոխանցում են, ինչ խնդիր կա տեղ։ Դուք պետք է հարկը հաշվարկած տաք իրանց, նույն Քաջարյանի, ասենք, մոլիբդենի այդ հանքին, հա, հիմնարկի անունը չեմ հիշում։ Տակ ասեք դու ունես, չգիտեմ, 20 հատ ավտո, 10 հատ հողակտուր, 7 հատ շենք, պետք է վճարես ամեն այս հաշվի համարի վրա այսքան գումար, ինքը կվճարի գանձապետականով կստանաք 0 կուզի կտանի, չի ուզի, զատո կիմանաք վճարելը էլ պարտ չունի։ Ու միանգամից արումա տարեկան։ Այո, միանգամից արումա տարեկան կամ եթե ուզում է ամսե ամիս անում, այդ արդեն իր իրավունքն է։ Ունենք ասենք քաղաքացի, որ գրանցվել է տվյալ հասցեում, բայց Իրանը տվյալները բերում է լրիվ ուրիշ քաղաքացու անունով, անձնագրով։ Անշարժ գույքի մասին է խոսքը։ Բնակարան, հա։ Անշարժ գույքի դեպքում ես խնդրում եմ սպասեք մինչև 2 շաբթի, ինչի համար, որպեսզի մենք էլեկտրոնային եղանակով թարմացումները եւ ուղումները ստանանք կադաստրից։ Եվ այդ դեպքում, եթե այդ 2 շաբթի, 3 շաբթից հետո զգաք, որ ոչ մի բան չի ուղղվել, ուրեմն դիմում եք կադաստր։ Իրանք ուղումը կատարում են, 3 օրից ուղումը գալի նստում է մեր համակարգ։ Ու մի հատ էլ բան ձեզ բոլորիդ ասեմ, մենք անցած 3 ունեցել ենք հանդիպում կառավարությունում, կադաստրի պետի տեղակալի հետ եւ ճանապարհային ոստիկանության պետի տեղակալի հետ։ Եվ համաձայնություն ունենք թեժ այդ էլեկտրոնային ձևով ուղղման հայտեր համայնքներից ուղարկելու, այսինքն դուք կադաստրի այդ վկայականը այդ մարդու սկան կանեք, մեր համակարգով կուղարկեք կադաստր, մարդուն չեք ուղարկի կադաստր, եւ մարդը կգնա կադաստր մենակ այն դեպքերում, երբ որ իրականում իր ներկայությունը պետք կլինի։ Այսինքն եթե վրիպակ եւ այլն, ձեր հայտի հիման վրա կադաստրը կուղի։ Եթե վրիպակ չի այլ ինչ-որ կոնկրետ գործարքի հետ կապված պրոբլեմներ ու կադաստրալ կարծիք ունի ձեր ուղման հետ կապված, ինքը կհրավիրի մարդուն կադաստր, նոր կգնա մարդը։ Բայց այդ ամեն ինչը հասանելի կլինի երևի մի 10-15 օրվանից հետո, որտեղ մեր գործընկերները պետք է ծրագրային ապահովման փոփոխություն անեն իրանց մոտ, որ այդ հայտերը կարենան ընդունեն։
այդ դեպքում մենք ձեզ լրացուցիչ կտեղեկացնենք մարդկանց այդ իզուր տեղը չեք ուղարկի գայի կամ կադաստր, դուք ինքներդ այդ ուղման հայտերը կսարքեք, էլի։ Իսկ եթե օրինակ գույքի սեփականատերը մահացած լինի, մենք վկայականս կանանենք ուղարկենք, հնարավոր է ինչ-որ խնդիր առաջանա։ Չեմ կարծում, որովհետև քանի սեփականության իրավունքը ոչ մեկ չի վերագրանցել, իրականում մահացածի վրա է հաշվարկվում ամբողջ պարտքը եւ իր ժառանգորդը պետք է հետո վճարի այդ պարտքերը։ То есть երբ որ կգա ժառանգելու հարցը, որ պետք է գնա ժառանգություն ընդունի կադաստրում, ինքը ստիպված կլինի գալ այդ գոյացած պարտավորությունները մարել, նոր գնալ կադաստր զրոյականով ձեր տված։ Իսկ մենք մի sense խնդիր էլ ունենք, էլի։ Օրինակ նույն ծածկագրով հողակտորը մի քանի հոգու անունով երևում է։ Օրինակ երկու հոգու անունով։ Եկեք ես ձեզ ասեմ, չէ, բաժնետերի դեպքում որ գույքի մեջ մտնեք կտեսնեք այդ բաժնետերերին։ Եթե մենք տեսեք, մենք մեր դեպքում նույնիսկ ավտոները, եթե բաժնետեր ունեն, դուք դա տեսնում եք։ Դուք առաջ սովոր եք աշխատել տեղպասպորտի վրայի գրած տեղեկատվությամբ, մենք հիմա սեփականատերերի տեղեկատվությամբ ենք առաջնորդվում։ Կարող է առաջ ձեր մոտ ավտոն ուներ մի հատ տեր ու ասենք Արմեններ, բայց իրականում իր տերերը Արտակն էին ու Վարդանն էին 50-50%-ով։ Պրոստը դուք երբեք չեք տենում այդ տվյալը։ Պատկերացրեցիք, տենց նրբություններ կարա լինի, մի զարմացեք, դա ռեգիստրներից գալացող տվյալներից է։ Իսկ ամենակարևոր խնդիրը դա ասեմ, այդ գերվճարների տեղափոխման հարցը, վեկտոր պլյուսը կհամադրվի։ Լավ, շատ լավ հարց եք տվել։ Մենք խնդիրները հիմա կարևորությամբ լուծելով գնում ենք առաջ։ Ցավոք սրտի, քանի որ կադաստրը մեր համար ավելի կարևոր նպատակ էր, քան թե գերավճարները, то есть ավել վճարած գումարները, իրան ոնց որ մի քիչ անտեսել ենք, բայց այս շաբաթվա վերջից սկսում ենք իրանցով զբաղվել եւ ինձ թվում է մի շաբաթ 10 օրվա մեջ այդ ֆունկցիան դեռ կավարտենք։ Այդտեղ իրականում ոչ միայն վեկտոր պլյուսից տեղափոխելու խնդիրն է, այլ նաև արդեն մեր համակարգում գոյացել են գերավճարներ, որոնք սպառել չի լինում։ Ասեք մարդը վճարել է տարվա համար, հետո օտարել է, ես այդ խնդիրը մենք ունենք, գիտենք այդ խնդրի մասին, ներողություն ենք խնդրում անհարմարության համար, բայց եւս 10 օր պետք է սպասեք, որ դրա լուծումը ունենանք եւ կարենաք այդ օպերացիաները անեք։ Նույն ձև կազմակերպությունների գերավճարները չէ փոխանցվել։ Էական չի։ Այստեղ նրբությունն է, որ օրենքը չէ, ավելի շուտ մի քիչ մոտեցումն է փոխվելու, նախկինում ավտոմատ մի գույքից մյուս գումարը տեղափոխվում էր, մեր դեպքում դա ավտոմատ չի լինի եւ կոնկրետ գույքի վրա գոյացած ավել գումարը վճարած, պետք է ինչ-որ մեկը որոշի ինչ անել, մի դեպքում դա կլինի մարդու դիմումի հիման վրա վերադարձը, մյուս դեպքում մարդու դիմումի հիման վրա այլ գույքի վրա տեղափոխելը, այսինքն մոտեցումը դա է լինելու։ Առանց դիմումի հնարավոր չի լինի։ Առանց դիմումի ավտոմատ, չէ, ավտոմատ համակարգը չի տեղափոխի, որտեղ հստակ կառավարության որոշումը մեզ դա արգելում է։ Իսկ ներողություն, եկամուտների հավաքագրման վիճակագրության պատուհանը երբ որ մտնում ենք, կոնկրետ մեր Ստեփանավանը խոշորացված համայնք է եւ ունի 3 բնակավայր։ Ես ցանկանում եմ, ասենք, բնակավայրերից մեկը ընտրում եմ, ուզում եմ իմանալ տվյալ ամսվա մեջ կոնկրետ ինչքան գումար է հավաքագրվել։ Դա երևում է բոլորիս մոտ։ Բոլոր բնակավայրերը քաղաքի հետ նույն թիվն է ցույց տալի։ Ես ուզում եմ իմանալ։ Այդ խնդիրը ունենք, այս գրաֆիկը պետք է ուղենք, ժողովուրդ։ Այդ սխալը ունենք, բայց հələ ձեռներս չի ասել էդի ուղելուն, էլի, այս կադաստրը մեզ շատ է հետ գցել։ Բայց ոնց որ արդեն վերջը երևում է, էլի կադաստրի խնդիրը։ Հնարավոր է, չէ՞, հետագայում ուղղվի։ Հենց ասեմ, ոչ թե հնարավոր է, այլ տենց պետք է աշխատի։ Հիմա ինքը սխալ է աշխատում ուղղակի։ Ներողություն, իսկ բնակավայրերը դիտման բան դոստուպ ստանալու են, թե չէ։ Ինչը։ Բնակավայրը, ենթադրեք մեր Գորիս ինքը բանը, համայնքը ունի բնակավայրեր։ Իրանք ունենալու են դիտման, ենթադրեք։ Դա դուք եք արդեն կառավարիչն է որոշում, ասեք։ Այո, դա ճիշտ պատասխանեցիք։ Դուք ինքներդ կորոշեք, քանի օգտվող եք ունենալու եւ այդ օգտվողները ինչ են տեսնելու եւ ինչ են կարողանալու անեն որ տարածքում։ Իսկ մի բան էլ հարցնեմ մուտումների հետ կապված։ Ներողություն, իսկ իրենք
Հա, եղավ, լավ, փաստորեն տալու է մեր բանն էլի։ Իրանք կարան վճարում ընդունեն կանխիկ, դա դուք եք որոշելու։ Եթե մի քիչ չեք պատկերացնում ոնց է դա աշխատելու, զանգեք, մենք ձեզ կօգնենք դա կազմակերպել։ Եղավ, այսինքն դա ադմինիստրատորը պետք է որոշի։ Այո, ադմինիստրատորի ձեր համայնքի որոշելու խնդիրն է, թե ոնց կաշխատեք դուք։ Իսկ մեր համայնքում մենք ունենք գանձողներ, ովքեր անշարժ գույքի մասով տնետում ընկնում են աշխատանք են կատարում, մարդկանց տեղեկացնում են իրենց պարտքերի համար։ Նախկին Vector Plus համակարգում մենք գիրք էինք տպում, հիմա ապարքների ցուցակի պատուհանի միջոցով մենք կարող ենք ներբեռնել գիրք։ Շեք թողում եք։ Հա, մենք փոխադրամիջոցները արդեն կարողանում ենք։ Կանխիկ անդորագրելի կառավարում, կանխիկ անդորագրել։ Մի րոպե, հեսա գտնեմ։ Էսի package-նա չէ, էսի չի, էսի նոր բանն է, էսա։ Տեսեք, անդորագրերի հետ կապված կանխիկի հետևյալ պրոցեդուրան ալնելու։ Նախ ասելու եք նոր գիրք եմ ավելացնում, հա, ասելու եք, որ չգիտեմ, Երևան, եկեք Երևանը չվերցնենք, եկեք աշտարակը վերցնենք, հա, լավ էական չի, ինչ որ մեկը։ Ասում եք, որ այս բնակավայրին տվել ենք 1, 7-ով է ձեր մոտ սկսվում, կներեք, 0, 1-ից, այս քանի նիշ եղավ, պետք է 8 նիշ լինի, ձեր հին բաների դեմը մի հատ 1 կգրեք, ձեր հին անդորագրերի համարակալման դեմը, որպեսզի ինքը լրանա մինչև 8 նիշ, քանի նոր անդորագրերը կա, նրանք 8 նիշ են էլի լինելու, ասում եք, որ Ներողություն, ես վճարման անդորագրերի մասին չէի հարցնում, բայց դա էլ է հետաքրքիր, շարունակեք։ Հա, հիմա որը շարունակեմ։ Դուք շարունակեք, հետո իմ հարցը կպատասխանեք։ Լավ, եկեք էսի ասեմ, հետո այդ մի հատն եք խոսամ։ 7-ից մինչև 8-ը։ Հա։ Սա ավելացնում ենք, իրույթով ավել չէ։ Ինչ եմ կարել։ Սեղ 8 գրեմ երևի։ Չէ, մի բան են չեմ անում, ժորդ։ Ես որ հələ թեստավորած կարողա վատը լինի, էլի, մի հատ նորից փորձեմ ու եթե չստացվեց, ուրեմն գլուխ գողացի։ Կներեք մի հարց կարելի է տալ։ Ասեք, քանի փորձում եմ։ Հա, մի բան ասեմ, էլի, բնակիչը եկել է մեքենան պետք է վաճառեն, ես հնդածի քարն եմ հաշվել տվել, ինքը տեղեկանքի վրա գրած է, որ ինքը չի կարող տեղզատության կտրոն հանես հնդածի տեղեկանքով։ Ինքը կիսատ է վճարել։ Vector Plus-ի հետ իրան չեք համադրել, կանաչ բժիշկեն չեք գրել։ Համադրել եմ, բժիշկեն կանաչ է։ Մի թիվ ավել եք գրում։ Կարող գտնեմ սխալը։ 8 նիշ չի ստեղ, ստեղ 8 է, ստեղ ինչքան է, ստեղ էլ է 8։ Դեռ մի բան են չի, եկեք լավ էս բան չանենք, մի հատ դրա նախորդ հարցը վճարումների հետ կապված էր եւ ապարքացուցակների։ Հա, ապարքացուցակի մասին է խոսքը։ Այո, ստեղ կարաք նշել, որ բնակավայրը մենակ ու այդ բնակավայրով ապարքացուցակը անեք։ Ասենք թե աչափնյակը մենակ եւ ասեք, որ փոխադրամիջոցների ֆիզանձն է ինձ հետաքրքիր, այս ներբեռնելը սխմում եք Excel-ով դուրս է գալի։ Իսկ քանի հասել ենք ստեղ մի հատ հարց տամ, էլի ես ներբեռնել էի։ Ու ստեղ մի հատ հիմնակ կար, չէի հասկացել ինչի հետ է կապված այդ թվերը։ Մի հատ նայեմ ասեմ, էլի դու հարց պատասխանը կտակ էլի։ Մի հատ հարց Ալագյազի համայնքապետարանի հետ։ Ասեք, դուք շուտվանից փորձում եք չի ստացվում ձեր մոտ ասեք։ Ոնց որ ասած հեռախոսով միացանք էլի։ Ապարքացուցակների հետ կապված ես էլ մի հատ հարց ունեմ, ուրեմն խնդիրը կայանում է դրանում, որ ցուցակը որ ներբեռնում ենք, համասեփականատերերը առանձին գումար է բերում, ուղղակի։ Ճիշտ է։ Համասեփականատերերը։ Հա, այդ իմ մոտ նշեմ, եղավ, այդ կուղենք, եթե տենց խնդիր կա, այդ չենք նկատել։ Այդ մի կետով մի մենակ այդ գլխավորի անունով բերի։ Հա։ Շնորհակալ եմ այդքան։ Ես ասեմ այդ ներբեռնած Excel-ի հետ կապված։ Հեսա բացեմ ասեք։ Ժոտ համասեփականատերը բաժնե մասայինի մասին չեք, չէ՞, այն որ ասենք մարդու կնիկ են մի հողի վրա ու չունեն տոկոսային բաժանում։
Ստեփանավան համայնքում միած sense խնդրի առաջ ենք կանգնել, երբ որ անշարժ գույք ենք մտնում փնտրելու համար, բնակավայրը նշում ենք հասցեն եւ համարը շենքի։ Որոնման դաշտը, երբ որ տալիս ենք որոնում, չի բերում։ Ուզում եմ իմանամ խնդիրը ինչի հետ է։ Փորձեք կլինի։ Հա, այնտեղ մի քիչ որոնման մեջ նյուանսներ կա, որ տեղ կա մի քիչ լավ ենք անում, տեղ կա մի քիչ վատ անընդհատ բարելավում ենք։ Եվ այդ կապված էլ է, պետքա մեր կողմից տոկոսով փորձեք միշտ անել, հա, տոկոսը հարցերի լուծում է։ Մի րոպե կներեք, ես մի հատ զարյադշնիկս միացնեմ, թե չէ, սա նոթբուքը կանջատվի։ Մի հարց կարելի է։ Տեսնենք ես բանը ուզում եմ, մեծ է էլի, ես աչափնյակին իզուր քաշեցի, թե 28000, ասեք, այս սյունյակները մի հատ նայենք ու հետո ձեր հարցին անդրադառնանք։ Ասեք, ոչ սյունյակը չգիտեք ինչ է։ Այդ սեփականության իրավունքի գրանցման ամսաթիվը մերում բերում է ընդհանրապես գումարի չափ, ոչ թե ամիս ամսաթիվ։ Սեփականություն, այդ վերջից 6-րդ, ես հիմա չեմ տեսնում, ճիշտ ասած, վերջից 6-րդ սյունյակն է, հաշվելով որ գալիս ենք։ Ես էլ չեմ տեսնում, հիմա ինչ որ բաններ կա։ Սա կավելացնեմ։ Հիմա երևում է։ Ահա, հիմա երևում։ Այո, դրա մասին է այդ խոսքը, հա։ Հա, ենթադրում եմ, հա, այստեղ կարող է ամիս ամսաթիվը Excel-ը ինչ որ ձև վերափոխել է, այս իմ մոտ գրեմ, որ ուղենք։ Ամեն դեպքում սա գումարի չափ չի, չէ, հաստատ։ Սա պետք է ամսաթիվ լինի, չէ, ամսաթիվ պետք է լինի, գումար չի։ Լավ։ Մի հարց կարելի է։ Մի հատ ոնց որ հարց կար, ես կիսատ թողեցի անցած սրան, կարող է այդ շարունակենք հետո։ Իներ ինչ։ Լավ, չէ, ոնց որ չեն տալի հարցը, դուք տվեք։ Մի հարց էլի ապարքացուցակների հետ։ Այս ապարքների ցուցակը ապարանի համայնքապետարանում ընդհանրապես չի կազմում հաշվետվություն։ Ներբեռնել տալիս ենք, բայց ոչ մի բան չի կատարվում։ Դուք նշում եք սեփականության տեսակը, բանը, գույքի տեսակը եւ ֆիզան դիրաբանականած։ Բոլոր ոչ մի տարբերակով չի բերում։ Ոչ մի տարբերակով։ Մի քանի օր առաջ փորձել ենք, error էր տալիս, բայց հիմա ընդհանրապես Արագածոտն, ապարան, հա։ Ապարան, այո։ Գորայքն նմախնդիր։ Ամբողջ ապարանին, թե ինչ որ բնակավայրերից։ Բոլոր բնակավայրերին չի կազմում։ Եկեք մենակ ապարանը փորձենք, փոխադրամիջոցներ ֆիզիկական անձ։ Հարցերով խնդրում եմ մեր սպասարկման կենտրոն մի ձև փորձեք զանգել, գիտեմ որ դժվար է զանգելը, բայց իրանց այդ խնդիրները փոխանցեք էլի, որովհետև շատ դժվար է լինում Բարև ձեզ, կներեք մի բան կարող եմ հարցնել։ Մի րոպե ես հարցին պատասխանեմ, հա, հետո ձեր հարցը։ Հենց այս ապարկացուցակների վերաբերյալ է, որ իրանք ասում են այս թվերա ցույց տալիս։ Հիմա տեսեք Excel-ով, եթե դուք իրան տակ data որպես data, ինքը ամսաթիվ ճանաչի, ինքը կդառնա ամսաթիվ։ Հա, բայց այդ մենք պետք է անենք նոր ձեզ տանք, էլի, ոչ թե դուք անեք, այդ մեր սխալն է։ Դառնում է ամսաթիվ, ուղղակի դա ես ուզում եմ։ Հա, հասկացա, ինքը ամսաթիվ է, ուղղակի ֆորմատը սխալ ենք ուղարկում, դրա համար ձեզ լավ չի հասնում։ Այս մենք կուղենք, որ միանգամից ամսաթիվ լինի։ Շատ շնորհակալություն։ Իսկ մի հատ հարց կարելի է։ Ասեք։ Ուրեմն փաստորեն մենք բնակավայրերին նախկինում տալիս էինք անդորագրեր, իրանք այդ անդորագրերով մեր ծրագրերը իրանք կարողանում են դոստուր ունեին տեսնելու։ Հիմա նույն ձևով մեր ադմինիստրատորը որոշելու է ովքեր կարող են դիտել ու անդորագրերը տրամադրել, հա, այդպես է, նորից լինել։ Այո, դուք կարաք ասեք, ես մի օգտվող կարա մենակ տվյալները դիտի, կարաք ասեք, կարա անդորագրերը մուտքանի տեղեկանք է տպի, կարաք ասեք, կարա գանձապետական փաստաթղթերի միավորումով զբաղվի կամ արտոնություն տա։ Այդ ձեր որոշելունը կլինի։ Բայց էլ եմ ասում, եթե զգաք, որ ինչ-որ խնդիր է առաջանում, մեր հետ անպայման կապնվեք, կոնսուլտացիա արեք, որտեղ կարող է մենք մի բան նախատեսած չլինենք կամ սխալ նախատեսած լինենք, նկատեք մեզ փոխանցեք, կամ եթե դուք մի բան ճիշտ հասկացած չլինեք, մենք ձեզ ինչ-որ խորհուրդ կտանք, ճիշտ էլի։ Ներողություն, անդորագրերը պետք է այստեղ գրանցվեն, հա, ծրագրում։ Անպայման սկզբից պետք է ասեք, որ անդորագրերն է ձերը, ում եք տվել, հետո նոր իրանք աշխարհենակ գույքի վրա նստացնեք։ Մի հարց էլ ես էլի Բերդ համայնք, խոշորացած ամենամեծ համայնքներից մեկն ենք։
արտոնություններ բաժնում չտեսանք փոխհատուցում պատուհանը, որը որ պետության կողմից փոխհատուցում է տրամադրվում, մեր 9 Դա իրականում արտոնություն չի, դա առանձին գաղափար է, որը դեռ էսպային հասանելի չի ծրագրում։ Սուբսիդիաների մասին է խոսքը գնում, որը արտոնություն չի, որտեղ բանի կողմից փոխհատուցվող գումար է։ Դա ավելի շատ վճարման է նման լինելու։ Այսինքն դուք վճարում եք նստացնելու գույքի վրա, բայց հատուկ տեսակի վճարում, որը կկոչվի սուբսիդիա կամ այնտեղ ոնց որ կոչվում է, այդ տեսակը դեռ չունենք, տեղյակ ենք այդ խնդրի վերաբերյալ, բայց գիտենք, որ դա կիսամյակային է, դուք հիմա կարևորը աչոտը կարենաք տակ, թե դուք ինչ գումար եք ուզում այդ հողերի համար, իսկ մենք երբ որ պետությունը ձեզ այդ գումարը կտա, դրա հնարավորությունը կտանք, որ այդ գումարը ճիշտ բաժանեք։ Անշարժ գույքի, այսինքն շինություն, հող միասին անշարժ գույքին կտրամադրվի այդ գումարը։ Հա, բնականաբար ես ինչքան գիտեմ, դա սահմանամերձ հողերին է վերաբերվում այդ սուբսիդիան, ուրիշ տեսակ չկա։ Այն ժամանակ շինությունների չի տրամադրվել, հիմա որ արդեն շինություն ամերգային ախոսքը։ Տեսեք, գյուղատնտեսական հողը, եթե հիմա ուշադրություն դարձրած լինեք, ինքը էլի անշարժ գույք է կոչվում, բայց այդ դրա տակ մենակ հող է, ինքը վրան շինություն երբեք չի լինի։ Այսինքն, եթե հողին է տրամադրում, էլի հողին է կտրամադրի։ Եթե օրենքը փոխվել է, շինությանն է կտան սուբսիդիա, ոչ մի սահմանափակում չեք ունենա։ Ներողություն, ուրեմն մենք որ անդորրագրերը տալիս ենք բնակավայրերին, իրանք կանխիկ հավաքում են, հետո մի չեկով բանկում մուտք են անում։ Իսկ այդ տարածումները ոնց պետք է լինի։ Մենք Vector Plus-ում առանձին վերցնում ենք անդորրագրերը, իրանց բերած չեկը հաշվում ենք ու առանձին մուտք ենք անում։ Իսկ հիմա ոնց պետք է լինի։ Հիմա առանձին ամեն անդորրագիր, որը կբերի ձեր գործակալը, տեսուչը, ոնց է կոչում այդ մարդկանց էականչի, դուք մուտք եք անում համակարգ, ասում եք, այս անդորրագիրը գանձվել է, մի հատ ավտոմեքենա 10,000 դրամ, այս ինչ ավտոմեքենա, բացում եք ոնց որ անկանխիկն եք այսօր անում, այդպես կանխիկն եք մուտք անում։ Նույն անդորրագիրը կկարենաք նաև բաշխեք ինչ որ մի հատ անշարժ գույքի վրա կամ անշարժ գույքերի վրա, եթե առաջ տենց արել եք։ Հա, այսինքն մի գումարով մի քանի անշարժ գույք եք գանձել մի չեկի մեջ։ Հա, մի չեկով, բայց տարածումը ես առանձին հիմա նորից էլի նույն ձևով է լինելու։ Այսինքն ինքը անդորրագիրը բերեց, անդորրագիրը ես մուտք եմ անելու, բայց դա բանկի անդորրագիր, հա, այսինքն այնտեղ ոնց է բանկի անդորրագիրը մուտք անում, այդ նույն ձևի կանխիկն եք անելու։ Ոչ մի տարբերություն, մենակ այնտեղ բանկը չեք նշելու եք կանխիկ անդորրագրի համարը, որը արդեն համակարգում պետք է մուտք արած լիներ։ Իսկ եթե դեպքում գազապետարանից ինքն աշխատած մուտքերը նստի, ինքը մի անգամից մի չեկով մի անունով է լինելու, այդ դեպքում տեսեք, դուք այդ կանխիկ անդորրագրերով հատիկ չեք մուտք անում հաշվի համարների վրա։ Դուք դա հավաքում եք օրեկան կամ չգիտեմ, ինչ որ կտրվածքով գումարը հավաքում եք, տանում եք նոր վճարում եք, չէ՞։ Այո։ Ասենք օրվա մուտքերը տարակ ավտոյի հաշվի համարի վրա մի հատ տենց մուտք արեցիք, մի հատ էլ անշարժ գույքի համար մուտք արեցիք։ Որպեսզի դա անեք, մեր մոտ պետք է այդ օրվա անդորրագրերը հավաքեք մի հատ փաթեթի մեջ, որոնք արդեն մուտք եք արել։ Ու այդ փաթեթը, երբ որ կպցնեք գանձապետական փաստաթղթին, ձեր համար ոնց որ անդորրագիրը կլինի փաթեթը, երբ որ բաշխումն եք անում գանձապետական։ Ոչ թե այն մանր անդորրագրերը, որը կոնկրետ գույքի վրա է ստացվել, այլ փաթեթը, որը միավորել է 100 հատ անդորրագիր կամ 50 հատ կամ 3 հատ էականչի քանակը։ Երբ որ կհաստատեք այդ փաթեթը, կհաստատվեն տակի անդորրագրերը, որոնք հավաքած են եղել փաթեթի մեջ։ Բարձ եղավ, թե բարդ բացատրեցի։ Իսկ մի բան հարցնեմ, էլի նոյեմբերյանի համայնքապետարանից։ Մերը նույնպես խոշորացված համայնք է, ու բնակավայրերը սպասարկում են անում։ Նույն ձև անդորրագրերը ոնց որ մենք ենք գրում, իրանք էլ են գրում։ Թող գրեն, ոչ մի Իսկ խնդիր այդ պահը ոնց է լինելու։ Ինչ խնդիր եք տեսնում, իմ ասած տարբերակը ինձ թվում է ոչ բոլորը ճիշտ հասկացան կամ ես լավ չբացատրեցի։ Ես հասկանում եմ, որ պետք է փաթեթ կազմենք, այսինքն այդ գումարը, որ բանկում նստում է, մենք որ դա հաստատենք գանձապետականի, պետք է տակից գտնենք այդ անունները, չէ՞, մի 7 անձ են, 7 անձի անունը իրար են կապում, որ առաջի հերթին այդ գրքերը, որոնք տալիս եք ձեր բնակավայրերին, մուտք եք անում համակարգ ու ասում եք, այս գիրքը տվեցի
Այն ինչ գյուղի, այս ինչ օգտվողին, այս գիրքը տվեցի այն ինչ գյուղի այն օգտվողին։ Այս առաջի քայլն է։ Իսկ եթե դժվար չի մի հատ է ցույց կտակ այդ պահը ոնց ենք գրանցում։ Աշխատեց ճիշտն ասած, դրա համար չեմ կարող։ Ինքը հիմա թեստավորման փուլի մեջ է ու ոնց որ խնդրեմ ուներ։ Ինքը ցուցակից ընտրում եք, ձեր օգտվողների ցուցակ է բացումը, ասում ես այս գիրքը տվեցի այս ինչին։ То есть այդ լիստի միջից ցույց եք տալ։ Այդ մարդիկ պետք է ձեր օգտվողների ցուցակում հայտնվեն սկզբից, որպեսզի կարողանաք իրանց տալ։ Երկրորդ քայլը որոշում եք այդ մարդը ինքն է այդ անդորագրերը մուտք անում համակարգ, թե բերում է ձեզ նոյեմբերյան ու ասում է ես այս փողերը գանձել եմ մուտք արա համակարգ, հա, ոնց եք անում սովորաբար։ Սովորաբար իրանք տեղում գանձում էին անում գումարը, մենք մուտք էինք անում իրանք չեկը, բայց իրանք տանում էին այդ գումարները բանկում մուտք անում։ Իսկ ինչի են իրանք տանում, ինչի կենտրոնացված չէիք անում։ Ճիշտն ասած ԿՏՀ ծրագրով ենք աշխատել, իրանք չեկը սկան էին անում, մենք Vector Plus-ով մուտք էինք անում։ Հա։ Իսկ իրանք վերջում այդ գումարը տանում են բանկում մուտք անում, չեկը բերում մեզ մոտ։ Մենք այդ անդորագրերի հետ, ամփոփագրերով լրիվ ստուգում էինք, նոր էինք պահում։ Իսկ այդ դեպքում այդ միջնորդավճարը ում վրա էր մնում։ Մեր համայնքապետարանից է դուրս գալիս գանձումը։ Այդ դուք հետո ինչ որ փոխհատուցում եք, թե ինչ որ ընդհանուր պայմանագրով էր, հետո բանկին եք փոխանցում, ոնց է այդ արվում էլի։ Մեր ընդհանուր գումարը, որը որ մուտք էին անում, այդ գումարի ծառայողավճար էր պահում։ Այսինքն 1000 դրամ քաղաքացուց գանձում եք, բայց հաշվի վրա նստում էր 750-ը։ Չէ, քաղաքացու վրա նստում է 1000 դրամը, բայց համայնքապետարանից դուրս է գալի 300 դրամ, բայց ընդհանուր մի 7 հոգու համար մի հատ է պահում անում։ Չէ, հարցը հետևյալն է։ Գանձապետական համակարգի փաստաթղթը որ գալիս է, մեջը այն գումարն է, որը մարդն է մուծել, թե պակաս է ավելի։ Չէ, մարդը, որը որ մուծել է։ Բայց միջնորդավճար։ Չէ, մարդը, այս դեպքում մարդը, որը որ մուծել է, չէ, այստեղից պահում է անում։ Կարող 6 հոգի վճարեց, 6 հոգի տվեց մեզ գումար, 6-ի գումարը գումարում ենք իրար, տարանք մուծեցինք, բայց դրանից բանկը գումար է պահում։ Մի հոգուց ավել միջնորդավճար փաստացի, մի րոպե, բայց փաստացի ստացվում է այնպես, որ տված գումարից պակասում է, ու գանձապետական թուղթը հա պակաս է։ Խնդիրը ես ասեմ ձեզ, ինչի եմ տենց ճշտում այդ մասը, որովհետև եթե դուք մուտք արեցիք 10000-ի անդորագիր ու փորձեք էդի հաստատել գանձապետական փաստաթղթով, այդ գանձապետական փաստաթուղթը պետք է լինի 10000 դրամի, ուրիշ ձեր չի կպնի երբեք այդ երկու փողը իրար, մեր մոտ էլի։ Ու այդ նշանակում է, որ այդ միջնորդավճարը չի կարող այդ գումարի միջից լինի։ Պատկերացրեցիք, այդ կնշանակի, որ այդ միջնորդավճարը, եթե դուք հանեցիք այդ գումարից, ուրեմն նշանակում է անդորագրերի մեկի մեջ պետք է պակասացնեք գումարը, որ գա հավասարվի բանին, գանձապետականին։ Այդտեղ դուք խնդիր ունեք այդ միջնորդավճարները ուրիշ ձև կազմակերպելու, որովհետև այդ գումարը պետք է ոնց որ, չգիտեմ, պետք է առանձին ավելանա այդ գումարի վրա, ոչ թե այդ գումարից պակասի։ Մի հարց կարելի է։ Մի հատ այս հարցը վերջացնենք նոր, էլի։ Մենք ընդհանուր պայմանագիր տարեկան կտրվածքով օպերատորը որ գումարը վճարում է, ծառայության վճար չի փոխանցվում։ Վերջում վճարում եք ընդհանուր տարվա կուտակածը։ Ընդհանուր փոխանցում է, այո։ Հա։ Դա ինձ թվում է տենց պետք է կազմակերպեք, եթե ինչ որտեղ տենց չի, պետք է այդ ճանապարհով գնաք, թե չէ խնդրեմ կունենանք բոլորս։ Ամեն ջան, այդ հարցը Նոր էլի հարց կար ընդհատեցի, կշարունակեք ձեր հարցը։ Լորիբերտի համայնքապետարան, նոր ծրագիրը աշխատելու է Գրիշա Խաչատրյանի ծրագրի հետ։ Տենց ասեմ, Գրիշա Խաչատրյանի ծրագիրը ես չգիտեմ ոնց է աշխատում, իմ իմանալով ինքը մենակ ինֆորմացիա տրամադրելու համար է։ Եթե խոսքը գնում է ինչ-որ անդորագրեր և փող հաշվառել և փոխանցել իրար մեջ, այդ տեսանկյունից չի աշխատի։ Բայց եթե խոսքը գնում է ինչ-որ, չգիտեմ, պարտքի կառուցվածք ցույց տալ, եթե դες կօգնի, կարող է և աշխատի, բայց այդ չեմ կարծում, որ դրա կարիքը ունեք, որտեղ դուք կարաք այն օգտվողը, որ Գրիշա Խաչատրյանի ծրագիր պետք է մտնի գույքի պարտք իմանա, այն միանգամից օգտվող տվեք, թե այստեղ մտնի, այս համակարգ մտնի պարտքը իմանա։ Իմաստը որն է 3 տեղ աշխատեք։ Պարզ է։ Լավ, շնորհակալություն։ Հարց կարելի է, էլի Արմեն ջան,
Լսում եմ, ասեք։ Հողի հետ։ Կներեք մի հարց կարող եմ տալ։ Հարց էին տալի, մի հատ հարգենք լսենք, հետո ձերը արդեն լսեմ, հա։ Լավ։ Ձեր ձայնը շատ վատ է լսվում ու ճիշտ ասած չենք կարող հասկանանք ինչ եք հարցնում, կամ մի քիչ բարձր, կամ կարող լսվում է։ Հիմա հա, լսվեց, ասեք։ Հողի հետ կապված, երբ որ պետությունը ստանալերձին հաստատություններ անում, հողի վճարը։ Այո։ Դրանից բացի մենք մի հատ Այդ չլսվեց, բացից հետո չլսեցինք։ Մենք քթուջուր բնակավայրը։ Հա։ Մուտքագրումը ոնց եք կազմակերպել, կամ տեղյակ եք մասի որպես բանկա։ Կներեք, հարցը չեմ լսում, չեմ կարենա sense պատասխանեմ։ Եկեք հեռախոսով մի ձև կապնվեք, ասեք ինձ միացնեն այդ հարցը կտակ քննարկենք, էլի, sense չեմ լսում։ Դրեք ես զանգեմ։ Մեր քաղաքային համարով 58-59-80։ Լավ։ Լավ, բարի։ Կարելի է ես հարց տամ։ Ոնց որ Արանքը հարց կար, եթե մնացել է, թող սկզբից իրանք տան։ Ուրեմն Շիրակի մարզը կներեք Քաջանի համայնքապետարան, հարցը ես էի ուզում ուղղել, արտոնությունների մասով, ուրեմն ունենք 20 թվին զոհվածի վրով արտոնություններ սահմանվել, հիմա նորից իր տիկինը եկել է, մեզ էլի զրոական է պահանջում, փոխադրամիջոցի արտոնությունը ոնց կարող են կազմակերպել։ Նշում եք զոհվածի ընտանիք, ու եթե օրենքով հասնում է, արտոնություն տալու ոչ մի խնդիր չունեք։ Կարող ենք տալ, ոչ մի խնդիր էլի։ Ոչ մի խնդիր էս բան չունեք։ Այսօրվա առավոտվանից, եթե ինչ որ մեկը նույնիսկ ուներ, չէր կարում իրավասություն չուներ, այսօր ժամը 10-ից բոլորը տունեք։ Լավ, շնորհակալ։ Ես նման արտոնություն տվել եմ, բայց չի լինում, ինչ որ սպասում է տալիս։ Ինչ է տալիս, կներեք։ Ժողովուրդ, որ սաղատ խոսում եք, ես չեմ լսում, եկեք իրար լսենք, էլի։ Ով որ հարց չի տալի, խնդրում եմ միկրոֆոնը անջատեք, որտեղ աղմուկներ է գալի ձեր մոտից ու բոլորին խանգարում է։ Հարց տալուց մենակ միացրեք, այդ ժամանակ լսենք ձեզ։ Շնորհակալություն։ Ասեք, հարցը շարունակեք արտոնությունների։ Արտոնությունները արել եմ այսօր առավոտյան, բայց կարգավիճակը սպասող է տալիս եւ Հա, պետք է մտնեք հաստատեք, այնտեղ ֆինանսական բաժնում հաստատելու տեղ կա։ Հա, դրա համար չի տալիս։ Հա, մինչև չհաստատեք չի լինի, որտեղ դա կարող է երկու քայլանի օպերացիա լինի, հա, մեկը արտոնությունը դնի, բայց ասենք իա վերահսկողը հաստատի, որ դա մի աչքի հարց չլինի։ Ուրիշ հարց, որ դուք հիմա բոլորդ ունեք երկու իրավասություններ ունեք, համ ստեղծելը, համ հաստատելը։ Բայց մեծ համայնքում կարա դա տենց չլինի, էլի, կարա մեկը հաստատողը լինի, մյուսը բան դնող լինի։ Մեկ էլ մի հարց էլ, այդ ՀՎՀ-ները մեր ձեր մայլին ուղարկենք, որ համայնքային ենթակայության։ Չէ, ես ունեմ ձեր բոլորի ՀՎՀ-ն, ես ինքս կավելացնեմ, դուք ուղղակի մի երկու օր սպասեք կավելանա դա։ Հա, եթե կարելի է մի հարց էլ ունեմ, ես հունվարի 11-ից կադաստրային փոփոխություն կա ժառանգություն ընդունած, բայց մինչև օրս դեռ չի փոփոխվել ծրագրում։ Հունվար, դեկտեմբերի 29-30 եւ հունվար եւ փետրվարի ոչ մի թարմացում դեռ համակարգում չկա եւ իրանց թարմացումները կսկսվեն երկուշաբթի օրվանից, մի երկու օրվա մեջ ամբողջ այդ երկու ամսվա թարմացումը կհայտնվի։ Խնդրում եմ սպասեք մինչև երկուշաբթի, երեքշաբթի այդ կողմերը։ Հա, որտեղ սերվիզը նոր պատրաստ է կադաստրի կողմից, մենք ինտեգրվել ենք, թեստավորվում ենք հիմա եւ ամեն օրվա ռեժիմով արդեն թարմացումները կքաշենք։ Ուղղակի կլինի մի հատ բայց այդ ամեն օրվանը նշանակում է 3 օրվա հնության տվյալներ։ Մենք երեկվա դրությամբ կադաստրի դեպքում չենք ունենալու տվյալ, 3 օր հետո ենք ունենալու։ Արմեն ջան, բարև ձեզ, կարելի է մի հարց։ Հա, իհարկե, ասեք։ Էլիբերտ համայնքից ենք ձեզ անհանգստացնում, Արմեն ջան, սենց խնդիր կա, օրինակ, եթե սեփականատերը ունի 7 կադաստրային ծածկագրով գույք եւ դրա համար մի վճարում ա կատարել ընդհանուր գումար բանկում։ Կարա ցուցակով տպեք իապարտքը, ցուցակով ընդունեք վճարումը։ Ցուցագրելու հետ կապված է, հնարավոր չի։ Այս պահին խնդրեմ մի հատ թեթև կա այդ մեր սարքածը ոնց որ 10-ից ավել չի ստացվում անել, բայց այս թարմացումից հետո հանգիստ կկարենաք ցուցակով վճարում ընդունեք։ Տեղը հեսա
ցույց կտամ, եթե չեք իմանում, որ կարենաք օգտվեք, մի րոպե կներեք։ Ես մի անգամ այսօր ցույց եմ տվել, բայց ոչինչ, մի հատ է ցույց կտամ, որովհետև կարևոր կտոր է դա։ Տեսեք, այս ցանկացած հարկատու եթե գտնում եք, ինքը ունի հարկատուի պատուհան, չէ՞, այստեղ, երբ որ իր վրա ենք սեղմում։ Այստեղ ցուցակ կա ավտոների եւ ցուցակ կա յա անշարժ գույքի։ Երբ որ սեղմում եք այդ ցուցակի վրա, այստեղ կա մուտքագրել բանկային անդորագիր։ Այս անդորստեից եթե սկսում եք մուտքագրել անդորագիրը, նույնն էլ կլինի կանխիկի համար, այստեղ կանխիկն է կհայտնվի, երբ որ կանխիկը հասանելի լինի։ Միանգամից այս ամբողջ ցուցակը կհայտնվի այդ անդորագրի մեջ եւ կկարենաք միանգամից մի գումարով, ասենք, չգիտեմ, քանի հատ գույք ունի, ասենք իրավաբանական անձիկ կան 500 հատ, 600 հատ ավտո ունեն, այդ 600 հատ ավտոն կլցվի այդ մի անդորագրի մեջ, կմնա ձեզ որոշել ինքը տարեկան բաշխումա պետք անել, թե ամսեկան։ Եղավ։ Հալո։ Բաշխումը հատ կա, ոնց ընդանելու կարող եք ասել։ Բացելու եք անդորագրի տվյալը, որ հավաքեք, անցնեք բաշխման մեջ, ինքը արդեն բոլոր իր գույքերը այդ ցուցակի կհայտնվի, ուղղակի ես հիմա չանեմ, էլի։ Հատ բաշխումը տանք։ Հա, սկզբից այս բանին ձեռով կանեք, բայց երկու հատ կոճակ ենք ավելացնելու։ Մի հատ բաշխել ամբողջ գումարը, ամբողջ այդ ցուցակի վրա ըստ ամսվա կտրվածքի, այսինքն ամսվա վերջի դրությամբ, ու ինքը վերևից փողը բաժանելով ամսվա կտրվածքով կիջնի ներքև, մինչև որ փողը վերջանա կամ ավել մնա։ Եվ երկրորդը նույնը տարվա կտրվածքով, այսինքն որ դուք մեծ ցուցակի հետ հեշտ աշխատեք։ Հիմա այդ խնդիրը ունենք։ Իսկ հարց տամ կապված մռոնների հետ աշխատանքին։ Երբ Ձեզ ձայնը կտրված։ Հալո։ Կտված է, բայց իրանք ցուցակում կան։ Լինելու է ինչ-որ ժամանակ, երբ նրանց անունները չի լինելու ցուցակի մեջ։ Մի հատ նորից կներեք, ձեր ձայնը կեսից կտրվա, որ մարդկանց մասին է խոսքը։ Նայեք, մեքենան վաճառել է, հաջորդ օրը ինֆորմացիա գնել է, հաջորդ օրը ինֆորմացիան գալիս է, որ գնել է։ Մեքենան գալիս է մեր բազա։ Իսկ երբ մեքենան վաճառվում է, ներքևը ուղղակի նշվում է, որ վաճառքի ամսաթիվը խոտանման ու գրվում է։ Ուզում եմ հասկանամ լինելու է ինչ-որ ժամանակ, երբ այդ գույքը տենց այդ մարդու վրայից գնալու է, չի լինելու։ Լավ հարց եք տալի։ Իմ պատկերացմամբ դա 3 տարի հետոն է լինելու, բայց այս բանին տենց ոչ մի բան արած չէ, այսինքն եթե սենց վերջ տանք 10 տարի հետո էլ կերևա, բայց ինձ թվում է մենք կսահմանափակենք այն ավտոն, որը պարկ չունի 3 տարի հետո ձեր տեսադաշտից կանհայտանա։ Լավ, շնորհակալ ենք։ Իսկ կարելի է մի հարց եւս։ Հա, ասեք մենք մի 2 րոպե էլ ունենք, էլի ժողովուրդ, եկեք քիչ-քիչ եզրափակենք։ Ձեր ձայնը չլսվեց, մի հատ նորից։ Մռուի տվյալները ամեն օր թարմացնում եք։ Այո, ամեն օր նախորդ օրվա դրությամբ։ Բայց ես զանգահարել եմ կենտրոն, հունվարի 20-ից մեքենա ունենք օտարված, որ միջև Դե որոշ ավտոների վրա կարող խնդիրներ լինի։ Դա կախված է या նախորդ կարգավիճակից, կախված է ինչ գործարքենար է եւ բանը ճանապարհային ոստիկանության տեսուչը գրանցելուց ինչ սխալներ է թույլ տվել։ Եթե կան ավտոներ ինչի հետ սխալների հետ է կապված։ Հա, հիմա կոնկրետ ավտոն պետք է, եթե գիտեք, որ մենք հիմնականում հետևում ենք այդ սխալներին, ու գնալով նվազում է այդ սխալների քանակը, բայց մեքենայի համարանիշը տվել եմ 3 օր առաջ։ Մի հատ ասեք մեքենայի համարանիշը։ Ասեք։ Մի րոպե, հիմա ասեմ։ Հարգելի գործընկերներ, այս ավտոն ուղղակի հեսա կլսեմ, որ խնդիրը մարդու լուծեն, բայց եկեք այսօրվա հանդիպումը եզրափակենք, այս համայնքների կառավարիչների հետ կապված, այս օգտվողների փոխանցման հարցը, հեսա մենք Պարոն Մանուկյանի հետ կքննարկենք ինչ մեխանիզմով անենք, եւ քանի որ ձեր բոլորի էլեկտրոնային փոստը ունենք, ձեզ էլեկտրոնային փոստերով կտեղեկացնենք, եթե ինչ-որ բան ունեք անելու, ինչ պետք է անեք, որ փոխանցենք։ Հա։ Լավ, շնորհակալ ենք շատ։ Որ խնդրեմ 2 րոպե։ Ես դեզանից եմ շնորհակալ։ Որ խնդրեմ 2 րոպե։ Ժողովուրդ, սաղդ խոսում եք, չեմ լսում ինչ եք ասում, հերթով ասեք։ Անջան 2 րոպե հնարավոր է։ Հա, բան ջան, իհարկե։ Հա։
Հարգելի գործընկերներ, շնորհակալություն բոլորից հետ։ Շնորհակալություն բոլորից հետ մասնակցության համար, շատ ուրախալի է այսօր եթերում եմ դեպքված հարցերին այս ակտիվությանը։ Խնդրում եմ արդեն սկսենք այդ համայնքների արտոնությունների տրամադրումը, այսինքն ինչ-որ այսօր ինչի մասին այսօր ասենք, որովհետև շատ կարևոր է, գիտենք, բնակավայրերում Ալո։ Ալո։ Կապի խնդիրը։ Արմեն ջան, մի բան կարող եմ ասել։ Մի րոպե պարոն Մանուկյանի ձայնը անջատվեց, մի հատ ինչ ասում կներեք, հա, իհաց։ Չէ, իհարկե։ Այս միկրոֆոնը երևի չէր միացած, հա։ Պարոն Մանուկյան, հա, ոնց որ կեսից փորձեցի աղմուկները վերացնել, միամիտ ձայնն էլ անջատեցի, կներեք։ Հա, ոչինչ։ Մեկ էլ աշխատեք այնց արեք, որ բնակավայրերից մեկ բնակչին համայնքի կենտրոն կտանքեն, ամեն դեպքում դա չի հրախուսվում։ Արտոնությունները բերեք տանքեն ձևով, որ իրենք կարողանան տեղերում բնակչությանը սպասարկել։ Կենտրոն գալու պարտադրված չլինի բնակիչը։ Այսքանը հուսով եմ կսկսենք արդեն բնակավայրերի հետ էլ աշխատել ու այնտեղ էլ աստիճանաբար այնտեղից էլ խնդիրները հավաքենք։ Շնորհակալություն այսքանը, Արմեն ջան։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Այն ավտոյի համարը ժողովուրդ չասեցիք, ինչ ավտոյի հետ խնդիր ունեիք։ Հիմա ասեմ, հա։ Ասեք։ Այո։ Ո՞նց։ OM, հետո։ Այո, 999։ Եղավ, շատ բայ, ձեզ ոնց հետ զանգեմ, եթե խնդիր եղավ։ Ինձ հետադարձի տվյալ կտաք։ Արմեն ջան, մի հարց էլ կարելի է ձեզ, Անի համայնքապետարանից։ Ասեք, ծրագրի ուղեցույցային տարբերակ կա կամ կլինի։ Այս բանին, որ մոդուլը ոնց է վերջնական տեսքի է գալի, դրա մասով ձեզ վիդեո ուղեցույց պարոն Մխիթարյանը մեր տնօրենը անումա տալիս է Facebook-ի միջոցով։ Ձեզ բոլորին խնդրում եմ այդ Facebook-ին բաժանորդագրվեք, որտեղ ամենաօպերատիվ ինֆորմացիայի տարածման մեխանիզմը ոնց որ դա է, համ ձեզանից խնդիրներն ենք ստանում, համ ձեզ նորություններն ենք հայտնում։ Ամեն դեպքում սկզբից վիդեո դասերի տեսքով կլինի, հետո կարող է տպագրական տարբերակ է ինչ-որ լինի, որը ավելի, չգիտեմ, ուշ կլինի, որտեղ ֆունկցիոնալը դեռ վերջացված չի։ Facebook-ին ոնց բաժանորդագրվենք։ Դա տարածքային կառավարման նախարարությունը ոնց որ լինքը բոլորին պետք է ուղարկացնել։ Ուղարկել են, լինքը մարզպետարանների միջոցով ուղարկել են համայնքներին։ Ուրեմն բաժանորդագրման բան եք ուղարկում, հայց եք ուղարկում, ընդդից հաստատում են։ Իսկ մի հարց տամ էլի, ավելի շատ խնդիր է ինքը։ Ասեք։ Եթե մի քիչ անուշադիր լինեն վեկտոր պլյուսի համադրությունը ցույց տալու ժամանակ, երբ որ 12 նիշը հավաքում է։ Եթե այդ 12 նիշը վեկտոր պլյուսում կա, բայց ուրիշ մարդու անունով է լինի, համադրություն ցույց է տալի, ինքը անմիջապես ընդունում է։ Դե 12 նիշն ենք մենք ստուգում, մենք ճիշտն ասած չենք ստուգում ուրիշ ոչ մի բան։ Դուք ուզում եք ասեք, որ նայենք, որ այդ թվից էլի թե չնի։ Տեսեք ինչ խնդիր կա։ Նույն համարը ցավոք սրտի կարա բոլոր համայնքներում կրկնվի։ Այսինքն, չգիտեմ, 1-0-0-0-0-1-ը դուք բոլորը ունեք։ Ու եթե մենք ստուգենք, ինքը կարող է վատ բան ստացվի, էլի։ Հա, եթե մի քիչ անուշադիր լինեն, կարա նաև այդ մարդը նախկինում պարտք ունենա, բայց 21 թվում համադրություն ցույց է տալի, ինքը պարտք չի ունենում էլ։ Կփորձենք համայնքի մակարդակում կրկնությունները բացառել, բայց sense որ համոզված ասեմ կանենք այտենց մի քիչ կասկածում եմ։ Այս ավտոյի ումն էր այդ խնդիրը, 49 OM-ին։ Բայց այն ավտոմեքենան կա, ինչ խնդիր ունեք։ Ավտոմեքենան օտարվել է, հունվարի 20-ից վաճառվել է։ Հա, օտարում է, սա, մի րոպե կներեք։ Չի գտնվել։ Հա, լավ, այս օտարումը ես կդնեմ, հանգիստ եղեք։ Մի հարց կարելի է։
Ասեք, վերջի հարցը բայց խնդրում եմ, էլի ուշանում եմ ապարկացուցակները վերջնականապես երբ պատրաստ կլինեն։ Ապարկացուցակները լրիվ մաքրված տարբերակով, որ համայնքի պարտքը մեջը չլինի եւ այլն, կլինի երևի տարվա երկրորդ կես, երբ որ բոլորս միասին մաքրենք այս ամեն ինչը, որտեղ կադաստրի տվյալներն է խնդիր ունեն, ավտոներն է խնդիր ունեն, այդ ամեն ինչը պետք է աշխատանք կատարել, որ դուրս գա։ Հիմնականում խնդիրը լինելու է իրավաբանական անձանց մասով եւ իրավաբանական անձանց մասով երկու շաբթի օրը որ թարմացումը եղավ, հնարավորություն լինելու է հարկային կոդ ավելացնել գույքի վրա ու դրանով ահագին հարց կլուծվի։ Մնացած մասով այն տվյալը, որ այս պահին ունենք ապարկացուցակում որպես այդպեսին տեղադրված է, մի հատ խնդիր այսօր նոր հայտնեցիք, որ համասեփականատերերին 2 կամ 3 անգամ ենք հաշվում, այդ հաշվի չենք առել, կմաքրենք, մնացած մասով ինձ թվում է պետք է որ օգտագործելի ապարկացուցակ լինի։ Եթե այլ կարծիք ունեք, ասեք ինչ խնդիրներ ունեք այդ ցուցակի հետ, հաշվի առենք։ Մի հատ առաջարկություն անեմ, էլի ոչ թե հարց, այլ առաջարկություն արեք։ Ասեք։ Ուրեմն, քանի որ հեռախոսը համարը շատ է ծանրաբեռնված ձեր, այսինքն կազմակերպության հետ, այո, հարկում են համայնքների։ Ու ծրագիրը նորա շատերի մոտ հարցերը շատ է լինում։ Հնարավոր է մի հատ բան պատուհանում, մի հատ ինչ-որ օնլայն բան բացեք, որ գրելով հարցեր տանք։ Ասեմ ձեզ, ոչ թե հնարավոր է, այլ երկու տեղ կա, Facebook-ն էլ կա, Telegram-ն էլ կա, երկու տեղն էլ կարաք գրեք։ Դե կարող է եւ այսինքն վարկանական հնարավոր է իրենց պատասխանը։ Դե նենց է որ ասենք այն մարդը որ հեռախոսով պատասխանում է ձեր հարցերին սուպորտի 2 գործ երեք չի կարողանալու անել։ Նույնը ես ասենք զբաղվում եմ սպասարկման հարցերով եւս, ասենք եթե խնդրեմա լինում, որը մեր սովորական սուպորտի մասնագետը չի կարող լուծի, այդ խնդիրները տեղափոխվում են իմ մոտ։ Բայց մենք աշխատում ենք հնարավոր ինչապ օպերատիվ ձեր բոլոր ալիքներով, բոլոր հարցերին պատասխանել։ Կարող է ոչ միշտ է օպերատիվ ստացվում, չեմ կարող բացառեմ այդ խնդիրը, բայց նենց չի որ ասենք թերանում ենք, էլի, այս ժամանակ ունենում ենք ու չենք անում։ Բայց ես ձեզ ասեմ, ընդհանուր հարցերը, որոնք բոլորին վերաբերվում են, Facebook-ում գրելը ամենաճիշտ կլինի, որտեղ այնտեղ հետևողները ավելի շատ են, հա, համ տիկին Նունենա սպասարկողներից մեր նախկին Vector Plus-ի եւ համակարգում երկու տեղն էլ ինքը կա, երկու տեղի հարցերին է տեղյակա, ինքն էլ է զբաղվում եւ եւս էլի մարդիկ կան, ովքեր այդ Facebook-ի էջին հետևում են եւ առաջացած հարցերին արագ փորձում են պատասխանել կամ ուղումներ անել, եթե սխալներ է հայտնաբերվում։ Եկեք այդ ալիքները օգտագործենք, տեսնենք կստացվի թե չէ։ Արմեն ջան, իսկ Facebook-ում ո՞նց են գտնելու ձեզ։ Պետք է լինքը ուղարկենք ձեզ խմբի, ինչ որ համայնքների օպերատոր է կոչվում խումբը։ Իմիջիալոց էդի մեր խումբը չի, էդի ձեր օպերատորներն են ստեղծել, մենք ուղղակի միացել ենք այդ խմբին, ոնց որ մոդերատորը մենք չենք, էլի։ Մեյլերին ուղարկված է լինքը։ Հա, լինքերը բոլորը ունեք։ Եթե չեն ուղարկեք, այսօրվա խմբի մեյլերին նորից կուղարկենք, ինձ թվում է դեռ խնդիր չի լինի։ Ջան, եկեք եզրափակենք, որտեղ ժամանակ էլ չկա, ձեզ բոլորին շնորհակալություն ուշադրության համբերության համար, ստեսություն կաշխատենք էլի սենց բաներ, դասընթացներ կամ սենց խոսակցության ինչ-որ սեսիաներ կազմակերպել, որ խնդիրներով կիսվենք եւ լուծումներով։ Դրա համար լրացուցիչ կտեղեկացնենք, երբ որ սենց բան կազմակերպի։ Ստեսություն ձեզ։ Հաջողություն։ Շնորհակալություն։ Հաջողություն։